Խաղաղություն ձեզ աստծո ժողովուրդ, թող փառավորվի Տիրոջ անունը, Փառք Աստծուն այսօրնյալ հնարավորության համար։ Ես վստահ եմ, որ Աստված ամեն պաշտամունքի մեջ մեր սրտեր հետ խոսելու բան ունի, և երանի նրան, ով պատրաստել է իր սիրտը Տիրոջ խոսքի հայտնության համար։ Ուսում եմ ընթերցել 51-րդ ծաղմոսը, որից հետո մենք կգանք աղոթքով Տիրոջ առջև։ 51-րդ ծաղմոսը դա ապաշխարության աղոթքն էր Դավիթի. Ողորմիր ինձ, Աստված, քո ողորմությամբ ես, և քո մեծ ողորմությամբ ես ջնջիր իմ անօրենությունները։ Իսպար լվա ինձ իմ անօրենությունից ու սրբիր ինձ իմ մեղքից, որովհետև ես ճանաչում եմ իմ անօրենությունները, և իմ մեղքը ամեն ժամանակ իմ առջևս է։ Մի միայն քեզ դեմ մեղանչեցի, և չարը քո աչքի առաջին գործեցի, որ դու արդար լինես քո խոսքերում և մաքուր լինես քո դատաստանում։ Ահա ես անօրենությունով եմ ծնվել, և մեղքով ըղիացավ ինձ իմ մայրը։ Ահա դու սիրում ես ճշմարտությունը երիկամունքների մեջ, և ծածուկ տեղը իմաստություն կսովորեցնես ինձ։ Սրբիր ինձ զոպայով, ու ես մաքուր կլինեմ։ Լվա ինձ, և ձյունից սպիտակ կլինեմ։ Լսել տուր ինձ ցնծություն և ուրախություն, թող ցնծան այն ոսկորները, որ կոտրատեցիր։ Երեսդ թաքցրու իմ մեղքերից, և իմ բոլոր անօրինությունները ջնջիր։ Սուրբ սիրտ ստեղծիր ինձանում, ով Աստված, և ուղիղ հոգի նորոգիր իմ ներսում։ Դեն մի գցիր ինձ քո երեսից, քո սուրբ հոգին մի վերառնիր ինձանից, դարձյալ տուր ինձ քո փրկության ուրախությունը, և կամավոր հոգով հաստատիր ինձ, ապա անօրեներին կսովորեցնեմ քո ճանապարհները, և մեղավորները ետ կդառնան քեզ մոտ։ Փրկիր ինձ արյունից, ով Աստված, իմ փրկության Աստվածը, և իմ լեզուն կփառաբանի քո արդարությունը։ Տեր, բաց արա իմ շրթունքները, ու իմ բերանը կպատմե քո գովությունը, որովհետև դու պատարակ չես ուսում, եթե ոչ ես կտայի քեզ, և ողջակեզներին չես հավանում, Աստծուն ընդունելի պատարակները կոտրած հոգին է, կոտրված ու փշրված սիրտը դու չես անարգի, ով Աստված։ Բարի արա Սիոնին քո քաղցրությունով, Երուսաղեմի պարիսպները շինիր, այն ժամանակ հաջող կլինեն քեզ արդարության պատարակները, ողջակեզներն ու մատաղները, այն ժամանակ արճարներ կմատուցանեն քո սեղանիդ վրա։ Այս սաղմոսի մեջ տեսնում ենք, որ Սաղմոս 2-ն իր ամբողջ ներսով խոնարհվել էր Տիրոջ առաջ, ինքը ճանաչում է իր սխալ լինել, իր մեղավոր լինել, իր անօրենությունները, և խոնարհաբար եկել էր Տիրոջ ներկայության մեջ, և ուզում էր, որպեսզի Աստված մաքրի իր ներսը լիովին, և ասում էր «Սրբիր ինձ, սրբիր ինձ և մաքրի ինձ»։ Ինքը տեսնում էր, որ իր կյանքի մեջ մաքրության և սրբության կարիք ունի։ Եվ ինքը խոնարհաբար եկավ Տիրոջ առջև, և ասում էր, որ Տիրոջը ընդունելի պատարակը դա կոտրված հոգին է, կոտրված ու փշրված սիրտը դու չես անարգում, ով Աստված։ Այսօր Աստված, որպեսզի պաշտամունք ենց առաջի պահերի մեջ, մենք սրտով խոնարհված լինենք Տիրոջ առջև, և մենք ամեն մեկս մեր սիրտը լիովին դատարկենք նրա առջև, մեր բոլոր սխալները, մեր անցանքներն ու անօրենությունները բերենք նրա արյան քավության ներքո, և խնդրենք, որպեսզի Հիսուսի արյունը, խաչի վրա թափված սուրբ և անարատ արյունը մաքրի մեզ մեր բոլոր մեղքերից, վերցվի բոլոր ծանրությունները, որ արգելք չլինի Աստծո գործի համար, որ արգելք չլինի, որ Աստծո խոսքը առաջանա և փառավորվի, որ արգելք չլինի, որ Սուրբ Հոգին գործի մեր կյանքի մեջ։ Եկեք լինենք աղոթքի մեջ, մեր ներսը խոնարհեցնենք Տիրոջ առաջ, մենք էլ ասենք «Սուրբ Սիրտ ստեղծիր մեր ներսում, ով Աստված», մենք էլ կարիքն ունենք սրտի մաքրության, մենք էլ կարիքն ունենք ուղիղ սիրտ ունենալու Տիրոջ առջև, գրվածը սրտով ուղիղներն ու մաքուրները տեսնելու են Տիրոջը, թող Տեր օրհնի մեզ, այս աղոթքի մեջ խոնարհվենք, որովհետև Աստված խոնարհներին բարձրացնող և շնորհ տվող Աստված է, երանի նրանով գիտի կոտրվել ու խոնարհվել Աստծո առաջ, երանի նրանով ճանաչում է իր մեղավոր լինելը, և գալիս է Քրիստոսի արյունով մաքրվելու, սրբանալու և արդարանալու համար։
թող տիրոջ անունը փառավորվի, նայ վաղոթեն, որ Աստված խոսք օրտնի, երկ օրտնի, փառաբանություն օրտնի, եւ ամեն բան այսօրվա մեջ ծառայի տիրոջ Սուրբ անվան եւ Փառքի համար, եկեք աղոթքի մեջ լինենք միասին։ Երկնային Հայր, խոնարհվում եմ քո արչեվդ Հայր, երանի նրան, որի մեղքերին թողություն կատեր, երանի նրան, ով չի ծածկվում և չի փորձում ծածկվել, երանի նրան, ով գալիս է քո առջև խոնարհված սրտով և կոտրված հոգիով։ Մենք մարդ ենք, Տեր, դու գիտես մեզ, Տեր, մենք ես շատ անգամներ տրտմեցրել ենք քեզ մեր ապրած կյանքով, շատ անգամներ ու շատ բաների մեջ վշտացրել ենք քո Սուրբ Հոգուն։ Ներիր մեզ, Տեր, սրբիր մեզ քո արյունովդ, մենք քո քավճարարարյան կարիք ունենք, մենք թողության կարիքն ունենք, որ դու մաքրես մեզ։ Հալելույա քեզ, Իսուս, առանց քո արյան մեր հանցանքները չի կարող մաքրվել, միայն քո արյունով աթողություն լինում մեզ համար, միայն քո արյուննա, որ կարող է մաքրել ու սրբել մեզ։ Ներիր մեզ մեղավորներիս, ներիր մեզ Հայր։ Ներիր, որ անմնացորդ չենք տրվել քեզ, ներիր, որ դու շատ ես սիրում մեզ, բայց մեր սերը դեռ կատարյալ չի քո հանդեպ, ներիր մեզ Հայր։ Ներիր, որ մեր ապրած կյանքով դեռևս չենք կարողացել փառավորել քեզ, այնպես, ինչպես որ դու ես արժանի, որ փառավորվես։ Ներիր, որ մեր անցյալ մեջ շատ անգամներ քո խոսքը գցել ենք մեր ետևի կողմը, և քո խոսքը չենք դրել մեր սրտերի մեջ, մեր աչքերի առաջ։ Ներիր մեզի Հայր, որ կատարյալ ուշադրությունով չենք նայել քո խոսքին։ Եվ այսօր ժամն ա, Տեր, որպեսզի մենք մեզ սխալ հասկանալով դառնանք դեպի քեզ, դառնանք քո ճշմարտության խոսքին, դառնանք քո փառավոր ավետարանին, և խոնարհվենք, և մեր սրտերը դատարկենք քո առաջ, և ողորմություն խնդրենք քեզանից։ Թողությունը քո մոտ ա, Հայր, որ մարդը միայն քեզանից վախենա։ Ներիր մեզ, Տեր, մեր բոլոր անմտությունների համար, մեր վատնած ժամերի և ժամանակների համար, ներիր մեզի Հայր։ Ներիր, որ մարմնի մեզ ցանեցինք և ապականություն ընձեցինք, ներիր մեզ, որ չափեցինք ու չափվեցինք, ներիր մեզ, որ դատեցինք ու դատապարտվեցինք, ներիր մեզ, որ չխոնարվեցինք ու առջևդ Հայր։ Եվ այսօր դու մեզ սովորեցնում ես, դու մեզ արթնացնում ես, դու մեզ խրատում ես, որ դեռ ժամանակ կա դառնալու դեպի քեզ, որ ժամանակ կա սխալից դառնալու քեզ, որ ժամանակ կա խոստովանվելու և մաքրվելու Իսուսի արյունով։ Շնորհակալ ենք, Տեր, որ ունենք այս հնարավորությունը մեր կյանքի մեջ, Գողգոթայում խաչի վրա թափված Սուրբ արյունը կարող է մաքրել մեզ ամենայն մեղքերից։ Մենք ընդունում ենք քո արյունը, Տեր, մարդկային միջոցների մեջ չի մեր թողությունը, մեր թողությունը գալիս է քո արյունից, մաքրիր մեզ արյունովդ, սրբիր մեր ամբողջ ներսը քո համար, և վերցրու մեզանից բոլոր արգելքները, որպեսզի քո հոգին փառավորի քեզ մեր սրտերի մեջ, որ քո Սուրբ Հոգու կենդանի գետերը բխեն մեր մեջ, Հիսուսի անունով Աստվածիմ, շնորհակալ եմ, Հայր, որ ամեն մեկը, որ իմ այս պահին մեզ ստեցում է իր կուրծքը հոգևորապես, գտնելու է ողորմություն քեզանից, ամեն մեկը, որ իմ դատարկում է իր սիրտը քո առաջ, ողորմություն կգտնի քեզանից, որովհետև դու դատապարտող Հայր չես, դու դատապարտող Աստված չես, դու ողորմած ու գթած Աստված ես, և դու մեզի չես անում իր անօրենությունների ամեմատ, այլ քո այրական սիրով մեզ տալիս ես ապաշխարության հնարավորություն։
Շնորհակալ ենք, որ այսօր այդ օրն ամենամար, որ դու տվել ես մեզ հնարավորություն մաքրվելու եւ սրբանալու Հիսուսի արյունով։ Շնորհակալ եմ Այր, շնորհակալ եմ Հայր։ Ես իմ մարաղոթում եմ Տեր, որքան անմտություններ որ ունեցել եմ իմ կյանքիս մեջ, ներիր ինձ Տեր։ Ժամանակներին նայելով դու պիտի փառավորվեիր մեր ապրած կյանքում։ Ներիր մեզ Տեր, ներիր Հայր։ Նորոգիր Երուսաղեմի պարիսպները, աղաչում ենք քեզ, աղաչում ենք քեզ Տեր, մեր ներսում քո ուզած սիրտը նորոգիր, մեր ներսում թող բարձրանա Քրիստոսի արյան սրբությունը, թող մեր ներսում թագավորի Քրիստոսի արյան սրբությունը։ Հալելույա քեզ Տեր, շնորհակալ ենք քեզանից Հայր, որ դու պատրաստ ես մեզ ներելու եւ ողորմություն անելու։ Աղոթում ենք նաեւ Հայր պաշտամունքի ողջ ընթացքի համար, ամեն բան վերցրու քորտ միալ ձեռքերի մեջ, խոսքովդ բժշկես մեզ, խոսքովդ այցելես մեզ, խոսքովդ արթնացնես մեզ սրտերը, եւ այսօր այս ժամերի մեջ մենք ուզում ենք հաղորդ լինել քեզ, ուզում ենք հաղորդ լինել կենաց խոսքին, ուզում ենք հաղորդ լինել քո Սուրբ Հոգուն, օգնես մեզ Հայր։ Եվ բոլոր արգելքները թող քանդվի քո անունով մեր կյանքերի մեջ, եւ մենք ունենանք կենթանի աղորդակցություն քո հետ, որովհետեւ մեր կարիքը դու ես, մեր փափագը եւ ծարավը դու ես Հայր։ Շնորհակալ եմ քեզանից Աստված իմ, լեցրում ես սրտերը քեզանով, եւ պաշտամունքի մեջ դու լինես որպես գլխավոր, դու փառավորվես, մեր բոլորի աչքերը քեզ են նայում, որտեղից է մեր օգնությունը եւ մեր փրկությունը։ Շնորհակալ ենք Աստված իմ այս օրդնյալ հնարավորության համար, միայն դու բարձրանաս, միայն դու փառավորվես, քո արյան գործը փառավորվի մեր մեջ, քո արյան զորությունը փառավորվի մեր մեջ, օրդնյալ լինես Հայրը, որդին եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։ Ով Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր, ու մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապահներին, ու մեզ փորձության մի տանիր, հապաչարից ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Երբ Հիսուսին հավատացի, սկսած այն օրվանի, կյանք ստացա սքանչելի, եւ փրկվեցի մահից, գիտեմ Oh.
ձերի մեջ ապրել եւ կամ մեռն է ծաղիկ տա ինձ թե փուշ ամբերջ պատրաստ եմ Կարոտ եմ այնքան հաղթություն
հաղթություն դուր այս պայքարում, ով դեր ողորմության խնդրում են լսիր, աղեր սանքը սուրբ կյանքի ես, կարոտ եմ այնքան հաղթություն դուր այս պայքարում. Դեր Հիսուս, տուր ինձ դու հաղթություն, թագավորիր դու իմ հոգուն, անընդհատ պահիր ինձ քո խոսքում, տար ճամփով դեպ կյանք և սրբացում։ Դեր Հիսուս, տուր ինձ դու հաղթություն, միայն դու իմ Հիսուս կարող ես տա ինձ հաղթություն, բնակվիր իմ մեջ, մաքրազարդիր գալուստի քո ինձ պատրաստի։ Դեր Հիսուս, տուր ինձ դու հաղթություն, թագավորիր դու իմ հոգուն, անընդհատ պահիր ինձ քո խոսքում, տար ճամփով դեպ կյանք և սրբացում։ Դեր Հիսուս, տուր ինձ դու հաղթություն, թագավորիր դու իմ հոգուն, անընդհատ պահիր ինձ քո խոսքում, տար ճամփով դեպ կյանք և սրբացում, տար ճամփով դեպ կյանք և սրբացում։ Փառք Հիսուսին, սիրելիներ, շնորհակալ ենք Աստծուց իր բոլոր ողորմությունների համար, շնորհակալ ենք Աստծուց այս ժամերի համար, սիրելիներ, տիրոջ անունը փառավորվի։ Ես մի երկու համար պիտի կարդամ և աղոթք պիտի անենք նորից, պիտի տիրոջը խնդրենք մեր մեջ եղած բոլոր տկարների համար, բոլոր տկարությունների համար, թող Տերը մեզի զորացնի ամեն բանի մեջ։ Ժամանակն ա, սիրելիներ, զորանալու ու լցվելու տիրոջ մով, սիրելիներ։ Ես մի բան էի մտածում այսօր, նայում էի չորս կողմը, սիրելիներ, և տեսնում էի մի վիճակ, որ գնալով շատերի կյանքի մեջ սառում էր ամեն բան, բայց գիտեք ինչ էի հասկանում, որ այն ժամանակները, որ մենք պաշտամունքների մեջ էինք, սիրելիներ, մենք այս օրերը չէինք գնահատում այդ օրերը, սիրելիներ, բայց այսօր մենք այդ օրերը գնահատում ենք, այս օրերի մեջ ասում են Գերանի այդ օրերը, սիրելիներ, տիրոջ անունը փառավորվի։ Բայց ուզում եմ մի հատ համար կարդամ Հովանու ավետարան 16-րդ գլուխ 22 խոսք այսպես ասում. Իրավի, հիմա դուք տրտմություն ունեք, բայց ես ձեզ նորեն պիտի տեսնեմ, օրդնյալ տիրոջ անունը, և ձեր սրտերը ուրախ պիտի ըլլան, ու ձեր ուրախությունը մեկը ձեզ մե պիտի չհանե, ինչքան հրաշալի խոսքերա,
Ինչքան օրտնյալ խոսքեր ա տիրոջ խոսքը մեզի հորդորում, որ ասում ամ, ես նորից ձեզ պիտի տեսնեմ, սիրելներ, այսօր շատերս տրտմած վիճակի մեջ ենք, տրտմություն կա մեր կյանքերի մեջ, այսօր շատերս տխուր ենք, բայց տիրոջ խոսքը մեզի հորդորում ա, որ ես ձեզ նորեն պիտի տեսնեմ, սա հրաշալի խոսքեր ա մեր համար, սիրելներ, Աստված մեզի այնքան ա սիրում, որ տիրոջ սերը վերջ չունի, ես ուզում եմ տիրոջ սիրո մեծությունը տեսնենք մենք, Հովանու ավետարան 10-րդ գլուխ 27-28 համարները պիտի կարդամ, տեսեք ինչ ա գրված, իմ ոչխարները իմ ձայնը պիտի լսեն, կլսեն, ու ես զանոնք կճանաչեմ, ու իմ ետևես կգան, ես անոնց հավիտենական կյանքը կտամ, ու հավիտյան պիտի չկորսվեն, օրտնյալ ա տիրոջ անունը, պիտի չկորսվեն, և մեկը իմ ձեռքեն պիտի չհափշտակե զանոնք, տիրոջ անունը փառավորվի, իմ հայրս, որ զանոնք ինձի տվավ, բոլորեն մեծ է, և մեկը չի կրնար իմ հոր ձեռքեն հափշտակել, ես ու հայրը մեկ ենք, օրտնյալ Աստծո անունը, սիրելներ, Աստծո խոսքը մեզի հորդորում ա, որ ես ու հայրը մեկ ենք, և ասում ա, ոչ ոք չի կարա իմ հոր ձեռքից ձեզանից մեկին տանի, սիրելներ, այսօր հիմա դու կնայենք ամեն մեկս մեր տկարություններին, կտեսնես դու տկար վիճակի մեջ ես, ընկած վիճակի մեջ ես, շատերը կմտածեն, թե Տեր իրանց թողել ա, բայց Տերը բնավ ձեզի չի թողել, բայց Տերը բնավ մեզ չի թողել, նա սիրում ա մեզի, և գրված ա մեկը չի կարա նրա ձեռքից հափշտակել, սիրելներ, Աստծո անունը փառավորվի, ես որ մտածում եմ այսօր այդ օրերի մեջ, ես մտածում եմ, որ Աստված այսօր մի ուրիշ աշխատանք ա մեր բոլորի հետ ուզում տանի, նա ուզում ա, որ անձամբ մեր կապ Աստծո հետ մեկ լինի, սիրելիներ, այն ժամանակ, որ պաշտամունքներ էր, սիրելիներ, մենք բոլորս այս վայրի մեջ էինք, բոլորս մեկտեղ հավաքված, աղոտք էինք անում, և աղոտքից հետո ամեն մեկս գնում ենք նորից մեր գործերին, բայց մենք չէինք հասկանում այս օրեր, որ կարողական այսպիսի օրեր, Աստծո ամբողջ նպատակներ, բոլոր դարաշրջանների մեջ, բոլոր ժամանակների մեջ Աստված մի բան ա ուզեցել անի, նա ուզեցել ա, որ անհատական կապ ունենա ամեն հոգի իրա հետ, Աստված ուզել ա, որ ամեն հոգի իրա հետ կապ նվի և իրա սերը վայելի ու ճաշակի, բայց մենք շատերս չէինք հասկանում, սիրելիներ, գիտեք, ես որ սրա մասին մտածում էի, հիշում եմ, հիշեցի սավուղի օրինակը, երբ որ սավուղը թագավոր եղավ, նա մտավ մարգարեների մեջ, ինքն էլ սկսեց մարգարյանալ, սիրելիներ, բայց երբ որ մարգարյանը գունդից դուրս եկավ, նորից նույն սավուղն էր, սիրելիներ, ինքը, և մեն ես չեմ ուզում, որ մեզանից ամեն մեկս այսպես լինենք, լինում ա դեպքեր, լինում էր պաշտամունքի ժամանակ օրտությունը իջնում էր, մենք բոլորս այդտեղ էինք, սիրելիներ, բայց երբ որ դուրս էինք գալիս պաշտամունքից, կարծես մնում էինք նորից նույն վիճակների մեջ, բայց Աստված սա չի ուզում մեր կյանքի մեջ, Աստված ուզում ա, որ մեր կյանքի մեջ բոլորովին այլ բան լինի, նրա նպատակն ա, մենք Աստծո հետ մեկ լինենք, սիրելիներ, Աստված սիրում ա մեզի, և ուզում ա, որ մենք իրար հետ մեկ լինենք, ուզում ա, որ իրան ճաշակենք, իրա համը առնենք, հիշում եք, Մատթեոս ավետարանում այսպիսի համար կա գրված, աղոտքի մեջ, ուզում եմ այստեղ կարդամ, հիշենք, Մատթեոս ավետարան 6-րդ գլուխ 6-րդ համարը այսպես ասում տիրոջ խոսքը, իսկ դու երբ աղոտք կնես, մտիր քո ներքին սենյակդ ու դուրը գոցե և աղոտք կրե քո հորդ, որ գաղտուկ տեղը կգտնվե, և քո հայրդ, որ գաղտուկը կտեսնե, քեզ հայտնապես հատուցում պիտի ընե, հրաշալի համար ա, և այս համարը երբ որ կարդում էի, ես հասկանում եմ, որ այս համարի մեջ Աստծո միակ նպատակն ա, որ մարդը մտնի իր ներքին սենյակում, և այնտեղ Աստծո հետ հաղորդ պիտի լինի,
Սա խոսում է, որ Աստված ուզում է, որ մենք իր հետ մեկ լինենք։ Սերներ, Աստված ուզում է անհատական աղոթքի կյանքի մեջ մենք հաղորդ լինենք իր հետ եւ իր սերը ու ճաշակենք իրան։ Սերներ, պիտի վայելի մարդը միայն անհատական աղոթքի կյանքի մեջ լիներ։ Մենք տեսնում ենք, ասում է, մտիր ներքին սենյակդ։ Երբ որ մարդը մենակ է եւ մտնում է աղոթքի կյանքի մեջ, մտնում է իր ներքին սենյակում, երբ որ դուրը գոցում է, այնտեղ ոչ մեկ չկա, մենակ ինքն է եւ Աստված։ Աստծո ուզածը սա է, սիրելիներ, որ մարդը միշտ իր հետ միայն իրան նայ, սիրելիներ, միայն իր հետ մեկ լինի, սիրելիներ։ Հետաքրքիր է, երբ որ ես համարի շուրջ ես մտածում էի, լինում է դեպքեր մեր կյանքերի մեջ, սիրելիներ, լինում է դժվարություններ, նեղություններ, եւ մենք կարծես վազում ենք միանգամից եղբայրներին, ասում ենք, եղբայրներ, ես ես նեղության մեջ եմ, ես ես դժվարությունների մեջ եմ։ Բայց եթե որ ես համարը կարդում ես, մի պականգ ես առնում եւ սկսում մտածել, Տեր, այդ նեղությունը ինչի համար էր, այս բոլոր դժվարությունները ինչի համար ա, երբ որ մտածում ես սրա վրա, հասկանում ես, որ գալիս է մի հատ աներանելի վիճակ, որ ընկել ես նեղության մեջ, նույնիսկ եղբայրը չի կարում քեզ օգնի, նույնիսկ որևէ մեկը չի կարում մոտիկանա քո վրա քեզ համար եւ աղոթք անի, հասկանում ես, որ Աստված մի բան ա ուզում։ Ես ես ամենի մեջ տեսնում եմ Աստծո սերը մեր հանդեպ, նա ինչքան ա սիրում մեզի եւ ուզում ա, որ մենք այդ վիճակների մեջ ընկնենք իր ոտքերի մոտ եւ աղոթք բարձրացնենք իրան։ Ինչի համար ա տիրոջ խոսքի մեջ գրված, նեղությանդ մեջ ինձի կանչի, սիրելիներ։ Շատ դեպքերում մենք նեղության մեջ Աստծուն կանչելու փոխարեն կանչում ենք ինչ-որ մեկին, ինչ-որ եղբայրներին, ինչ-որ զորավոր մեկին, բայց Աստված ուզում ա նեղության մեջ մենք իրան կանչենք։ Դրա համար ես կարդացի սկզբից Հովանու ավետարանում այդ խոսքերը, որ Տերը մեզ այնքան ա սիրում, նա բնավ մեզի չի թողելու, նա ասես նորեն պիտի գամ քեզի, նա սիրում ա մեզ, սիրելիներ։ Եթե մեզանից մեկը հիմա դժվարությունների մեջ ա, տրտմության մեջ ա, թող տիրոջը կանչի, նա իր կողքին ա, մինչև եղբայրը կհասնի քեզի, Աստծո հոգին քո մեջ ա, Աստծո Սուրբ Հոգին քո հետ ա, նա հասնում ա քեզի ամեն վարկյան օգնելու քո բոլոր դժվարությունների մեջ։ Մենք չենք հասկանում, սիրելիներ, շատ ժամանակ, բայց Աստված ուզում ա, որ մենք անձամբ իր հետ կապ ունենանք, մեր հաղորդակցությունը իր հետ լինի, մենք միշտ իրան կանչենք, սիրելիներ։ Դրա համար հիշում եք, երբ որ աշակերտները եկան Հիսուսին, ասեցին, Տեր, մեզի աղոթք անել սովորացրու, մենք մտածում էինք սրա վրա, տեսնում ենք, որ միթե ժողովուրդը աղոթել չգիտեր, նրանք գիտեին աղոթք անել, բայց նրանց աղոթքը այսպես էր, աղոթքի մեջ կար մարդիկ, կային մարդիկ, սիրելիներ, այսպես էին աղոթքանում, ով Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստված, նրանք մոտենում էին Աստծուն ինչ որ մարդկանց անուններով, բայց Հիսուսն ասեց այսպես աղոթք արեք, ասելով, ով հայր մեր։ Հիսուսի նպատակն ա, որ մեզանից ամեն մեկս իրան հաղորդ լինենք իր հետ։ Նա ուզում ա իր քաղցրությունը տա մեզանից ամեն մեկիս, նա ուզում ա իր սերը հայտնել մեզանից ամեն մեկիս։ Դրա համար շատ ժամանակ մեր համար, մեր կյանքերի մեջ թույլ ա տալիս դժվարություններ, թույլ ա տալիս, որ ինչ-որ մեկը նեղի, թույլ ա տալիս ինչ-որ մեզի հիվանդություն, թույլ ա տալիս ինչ-որ նեղություն, որպես ես բոլոր բաների մեջ մենք իրան աղաղակենք եւ իրանույս ձայնը լսենք բոլոր բաների մեջ։ Նա սիրում ա մեզ, սիրելիներ, տիրոջ անունը փառավորվի։ Ես իմ աղոթքի եմ ուզում հրավիրեմ մեզ բոլորիս, ուզում եմ, որ իմ աղոթք անենք տիրոջը, պիտի խնդրենք տիրոջը, Տեր, թող մեր հաղորդակցության կապը նորոգվի, մենք նորոգենք մեր աղոթքները քո հետ, Հիսուս, մենք մտնենք մեր Գեթսեման աղոթքանելու ամեն ժամանակ, թող շինվի մեր աղոթքի կյանքը, Տեր, ամեն ժամանակ աղոթքով, աղաչանքով հանդիպենք քեզ ու վայելենք քո սերդ, այն սերը, որով դու մեզ սիրում ես, սիրելիներ, մենք սրտանց հիմա պիտի աղոթենք, գիտեմ, հիմա շատերի կյանքի մեջ դժվարություններ կան, վախեր կան,
Պրոբլեմներ, խնդիրներ, հիվանդություններ կան, այս հիվանդության վախն է բռնել շատերին, բայց Տեր ասեց, ոչ ոք չի կարա իմ ձեռքից հափշտակել, որովհետև իմ հայրը մեծ է ամենքից, տեսիրելներ, ոչ հիվանդությունը, ոչ մահը նույնիսկ, ոչ նեղություն, ոչ դժվարություն, ոչ մի բան չի կարա մեզ Աստծո ձեռքերից տանել, սիրելիներ, հիմա մենք պիտի աղոթք անենք Տեր, ուզում եմ ավելի ճանաչեմ քեզ ես բոլոր վիճակների մեջ, ուզում եմ ավելի բացվի ինձի, ուզում եմ ավելի հանդիպել քեզ այս օրերի մեջ անունդ փառավորվի, սիրելիներ, սրտանց հիմա պիտի աղոթք անենք, աղոթում ենք բոլոր հիվանդների համար, աղոթում ենք բոլոր տկարացածների համար, մեր սիրտը բացում ենք և աղոթքին տեղ ենք տալիս, սիրելիներ, անունդ փառավորվի, անունդ փառավորվի օրդնյալ, մենք խոնարհվում ենք քո առաջ, մենք խոնարհվում ենք քո առջևդ, մենք բարձրացնում ենք քո սքանչելի անունդ Հիսուս, մենք շնորհակալ ենք քո սուրբ հոգուդ համար, որ դու մեր մեջ ես օրդնյալ, սուրբ հոգի հիմա ամեն մեկիս կյանքի մեջ գործիր, կյանքի մեջ լցրու Տեր Հիսուս քեզանով, անունդ փառավորվի, անունդ մեծարվի, անունդ մեծարվի, անունդ փառավորվի, սիրելի Հիսուս, անունդ փառավորվի, խոնարհվում ենք քո առջև, աղոթում ենք քեզի, որ քո ձեռքդ գա մեր կյանքերի մեջ, աղոթում ենք, որ քո բժշկությունները լինեն, սիրելի Հիսուս, մենք ծարավ ենք քեզի Հիսուս, մենք կարոտ ենք քո օրհնություններին, դու կարող ես այցելել ամեն մեկիս գտնված վայրում, որովհետև քո խոսքին մենք հավատում ենք, որովհետև քո խոսքն ասեց, վերջին օրերումը իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա, սա խոսում է, որ դու պիտի ամեն մեկի վրան հատական թափես քո սուրբ հոգին, հիմա աղոթում ենք Տեր, թող քո հոգին օգնության հասնի այն բոլոր տկարացածներին, այն վախի մեջ եղողներին, այն թուլասիրտներին, նրանք, որոնց ծունկերը թուլացել են, թող զորանան քո սուրբ հոգու ձեռքով, այցելիր ամեն մեկին, Տեր Հիսուս, այցելիր բոլոր հիվանդությունների վրա, դու իշխանություն ունես, Տեր Հիսուս, անունդ որտեղ կանչենք, քո անունը բժշկություն ա բերում, Տեր, հիմա խնդրում եմ, թող քո հրաշքներդ գործեն այս վայրերի մեջ, թող քո հրաշքներդ երևան, Տեր Հիսուս, թող քո սուրբ անունդ փառավորվի ամեն բանի մեջ, որովհետև դու սիրում ես մեզ, հավիտենական սիրով ես սիրում, քո սերդ կարող ենք ճաշակել միայն աղոթքների մեջ, ու տեսնել քո փառքդ մեր բոլորի կյանքի մեջ, անունդ փառավորվի, հիմա խնդրում ենք, օրհնությունդ բերես ամեն մեկիս կյանքի մեջ, խնդրում ենք, որ դու այցելես ամեն մեկիս, խնդրում ենք ամեն տրտմություն վերցնես այս վայրերից Հիսուս, ամեն մեկի գտնված վայրում, հիմա դու լսում ես ամեն մեկի անկեղծ աղոթքը, Տեր, դու լսում ես, Տեր, մեզանից ոչ մեկը չենք լսում այդ աղոթքները, բայց դու լսում ես այն ծածուկ աղոթքները հիմա, որ աղաղակում են քեզի, որոնք արցունքով խնդրում են քեզի, որոնք իրանց սիրտն են բացել քո առաջ, հիմա այցելիր նրանց, այցելիր ու փառքը ցույց տուր, ասա, որ ես կամ քո համար, դու իմ ժառանգությունն ու բաժինն ես, անունդ փառավորվի, օրդնյալ ես դու Հիսուս, այցելիր մեզի, մենք քո կարիքն ունենք այս օրերի մեջ, մենք քո կարիքն ունենք այս օրերի մեջ, մենք ուզում ենք մեր սիրտ ուրախանա քեզանով, ինչպես դու ասեցիր գգամ ձեզի, և ձեր սրտեր ուրախ կլինի, և այդ ուրախությունը մեկը ձեր մեջ ինչ չի կարողանի, Տեր, այս ուրախությունն ենք ուզում մեր կյանքերի մեջ, որ մենք հասկանանք, որ մենք տեսնենք քո փառքդ մեր կյանքի մեջ, ու փառավորենք քեզ օրդնյալ, հիմա փառավորվիր ամեն մեկի կյանքի մեջ, Տեր, խնդրում եմ քեզ Հիսուս, սրտանց աղոթում ենք քեզ Հիսուս, ունենք եղբայր քույրեր, որոնք այս հիվանդություններով բռնվել են, Տեր, աղաչում ենք, որ քո ձեռքդ հիմա մեկնի նրանց, և բժշկություն լինի նրանց կյանքի մեջ, Հիսուս, ազատագրություն լինի նրանց կյանքի մեջ, Հիսուս, հավատքի բժշկություն անես, նրանց մտքերը նորոգես, և ցույց տաս, որ դու կաս, և դու կենթանի ես, ու դու փառավոր ես, օրդնյալ, անունդ փառավորվի, Տեր Հիսուս, աղոթում ենք տկարացածների համար, որոնք հիմա տկարացել են հավատքի մեջ, թուլացել են հավատքի մեջ, բժշկի նրանց, Տեր Հիսուս, կանգնեցրու նրանց, ու քո փառքը ցույց տուր ամեն մեկի կյանքի մեջ, օրդնյալ Հիսուս,
այս ամենը խնդրեցինք հայր Հիսուսի անունով, քո որդու անունով, որովհետև քո խոսքն այսպես ասում մեզի. Եթե մինչև հիմա իմ անունով բան չեք խնդրել, հիմա խնդրեք, պիտի տրվի ձեզի, ուզում ենք ես խոսքը հիմա կատարվի մեր կյանքի մեջ, և հավատում ենք ավետարանի կյանքին, հավատում ենք ես խոսքերին, որոնք պիտի բժշկեն, ու քո փառքը պիտի երևատեր, ժամանակն է փառավորվելու, ժամանակն է քո փառքը երևա, օրհնյալ Հիսուս, դու բոլոր դարերի մեջ փառավոր Աստված ես եղել, դու բոլոր դարերի մեջ հրաշքներ ես գործել, դու բոլոր դարերի մեջ երևացել ես քո ժողովրդին, ու փառքը ցույց ես տվել, հիմա շարունակիր գործդ, թող ամեն հոգի վայելի քեզի, ամեն հոգի զգա քեզի, ամեն հոգի տեսնի քեզի, որ դու ես մեր Աստվածը, անունդ փառավորվի, դու ասեցիր, շուտով կգամ ձեզի, ես ձեզ որբ չեմ թողելու, հավատում ենք ես խոսքերին, և ես խոսքերը մեր կյանքն է, անունդ փառավորվի, հիմա ձեռքերիդ մեջ ենք հանձնում հետագա ժամերը, խնդրում ենք, որ դու օրհնես ու ամեն բանի մեջ միայն դու փառավորվես, խնդրում եմ լցնես եղբայրներին Սուրբ Հոգովդ, անունդ փառավորվի ամեն բանի մեջ, Հայր, Որդին, Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։ Դրնիմ հովիվն է, ես ոչ մի բանի, կարիք պիտի չունենա, կարիք չունենա, կարիք պիտի չունենա, կարիք չունենա, նայ խոտաբ է արոտների մեջ, հանդարտ ջրերում զիսկ առաջնորդ է, նա իր խոտաբ է արոտների մեջ, հանդարտ ջրերում Տերնիմ հովիվն է, հոգիս կնորոք է, իր անվանու փառքի համար նա զիսկ պահ է, իր անվանու փառքի համար նա զիսկ պահ է, թե չարից չեմ վախենա, Հիսուսն ինձ հետ է, հիմա ինձ օգնիր, քեզ փառաբանե, մեծ բազմությանը համարձակ քո սերը պատմե, մեծ բազմությանը համարձակ քո սերը պատմե, հայտնել Սուրբ Հոգին։
ինչից հայտնեցի, սիրեմ ես մարդկանց, քեզպես իմ փրկիչ, հայտնել Սուրբ Հոգով, ինչից հայտնեցի, սիրեմ ես մարդկանց, քեզպես Հաղություն Աստծո ժողովուրդ, մենք սրտան փառք ենք տալի Աստծուն իր որդու համար, իր որդու հայտնության համար։ Մենք շնորհակալ ենք, որ Աստված իր որդին հայտնել է մեզի, և սա Աստծո մեծ շնորհքն ու ողորմությունն է եղել Աստծո ժողովուրդ։ Շնորհակալ ենք իրանից, որ այս մեծ պարգևը մեզ է հայտնի եղել։ Մենք արժանիքներ չունեինք, բայց Աստված ուզեց, որ իր որդու հայտնությունը լինի, և մենք սա վերցնում ենք հավատքի միջոցով։ Մենք շնորհակալ ենք Աստծուն այս ամենի համար։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ես մի մտքի մասին եմ ուզում խոսամ, մեր բոլորի շինության համար, որպեսզի մենք կարողանանք մեր հոգևոր կյանքը կառուցել ավետարանի ճշմարտության վրա։ Գիտեք ինչ, ուզում եմ կարդալ և իմ միտքը կասեմ Աստծո ժողովուրդ և մեզ բոլոր լսողներ։ Ես ուզում եմ կարդալ Սաղմոս 119, 23 և 24 խոսքերը Աստծո ժողովուրդ, և ինչ որ մտքիս մեջ կա, ուզում եմ փոխանցել։ Իշխաններն ալ կնստին ու ինձի դեմ կխոսին, բայց քո ծառան քո կանոնների վրա կմտածե, քո վկայություններդ իմ ուրախությունս և իմ խորհրդատունիներս եղան։ Այս Սաղմոսը Դավիթն ա գրել Աստծո ժողովուրդ, ասում ա, որ իմ խորհրդատունիներս եղան քո վկայությունները, քո խոսքը, քո վկայությունները եղան իմ խորհրդատունները։ Հիմա այս մասին եմ ուզում ասել Աստծո ժողովուրդ, ովքեր են մեր խորհուրդ տվողները, ումից ենք մենք խորհուրդ վերցնում, երբ որ մենք աշխատանքի վայրում ենք կամ ուսանողական կյանքում ենք, մենք ումից ենք խորհուրդ վերցնում, ակամայից թե անակամա լինում է, երբ որ մեկը հայտնվում է մեր կյանքի մեջ և մեզ խորհուրդներ են ուզում տան։ Բայց Դավիթը այսպես էր ասում, ես ուզում եմ Դավիթի օրինակով մենք այսօր սովորենք։ Գիտեք ինչ, Դավիթը շատ մեծ էր, թագավոր մարդ, հասկանում եք ինչ կան խորհրդատունիներ կունենար իր կյանքի մեջ, բոլորը մի կողմից, այս կողմից խորհուրդներ էին տալի, բայց Դավիթը ասում է, որ իմ խորհուրդ տվողները քո վկայությունները, քո խոսքը եղավ։ Հիմա նույն այս տարբերակով ուզում եմ, որ մենք վերցնենք, որ մենք հասկանանք, ովքեր են մեր խորհրդատունիները, և երբ որ մեզի խորհուրդ են տալի, մենք կարողանում ենք այդ խորհուրդը համապատասխանել ավետարանի հետ։ Եթե ավետարանի համեմատ չի, մենք այդ խորհուրդը չպետք է վերցնենք, բայց եթե մի խորհուրդ և մի գործ համապատասխանում է ավետարանին, մենք այդ խորհուրդը պիտի վերցնենք։ Տեսեք, Դավիթը երբ որ Սավուղի երեսից փախել էր և պահկված էր, գրված է, որ Սավուղը գնաց և քարանձավի մեջ էր Դավիթը, և ինքը չգիտեր, որ Դավիթը քարանձավի մեջ է, և Սավուղը ինքն էլ մտավ ընդեղ, և իրա զորապետներից մեկը ասեց, ահա Տերը Սավուղին մատնել է քո ձեռների մեջը, սա խորհուրդ էր, սա մի հրաշալի կարծես թե խորհուրդ էր Դավիթի համար, ըհն իր հարցը լուծվեց։ Բայց մենք տեսնում ենք, որ Դավիթը ուշադրություն դարձրեց ոչ թե զորապետի ասացին, այլ Աստծո խոսքին, և ինքը այսպես ասեց, Աստծո օծյալի վրա ինչպես ձեռք բարձրացնեմ։ Եվ մենք տեսնում ենք, և երկրորդ անգամ, երբ որ Դավիթը իր զորքով գնացել էր Դավիթին փնտրելու Սավուղը, մենք տեսնում ենք, երբ որ զորապետի հետ իջավ, այնտեղ գրված է, որ Սավուղը և իր զորապետները քնած էին, և նույն ձևի զորապետը ասեց, ըհը, Տերը քո ձեռնա մատնե, թող հիմա սրով խփեմ և մեջտեղից այդ հարցը լուծվի։ Եվ մենք տեսնում ենք, որ նույն ձևի Դավիթը ոչ թե զորապետի խորհրդին ուշադրություն դարձրեց,
այլ ավելի շատ ավետարանի ճշմարտությանը։ Այդ խորհուրդը ինքը դրեց ավետարանի կշերքին եւ բաղդատեց. «Միթե այս խորհուրդը, այս գործը, որ ես պիտի անեմ, համաձայնա Աստծո ասածի հետ»։ Անկամ երբ որ Դավիթը Սավուղի վերարկուից կտրեց, անկամ այդ բանի մեջ ինք իր սիրտը խշմտանք ապրեց։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, Աստծո ժողովուրդ, որ մենք էլ, երբ որ մեր ուզած թե չուզած, երբ որ գործի են գնում, երբ որ աշխատանքի վայրում են գնում, նա մանավանդ, երբ որ նոր ենք ընդունված լինում, մեր կողքը հավաքվում են շատ խորհրդատունիներ եւ ասում են, «Էսի արա, էնի մի արա, այսպես արա, այսպես արա», բայց այդ բոլորը պետք է համապատասխանի որպես Աստծո մարդ, ես ավետարանի համեմատա թե ավետարանի համեմատ չի։ Տեսեք, երբ որ Դավիթը Սողոմոնը երբ որ մահացավ, մենք այդ տեղը ուզում եմ ձեզի ասել, դա գրված է Գթակավորած 12:6-11 խոսքերը։ Երբ որ Ռոբովամը արդեն թագավոր պիտի լիներ, այնտեղ հենց այդպես գրված է, որ Ռոբովամը գնաց խորհուրդ հարցնելու Սողոմոնի ժամանակ եղած ծերերին, եւ այնտեղ իրան շատ հրաշալի ավետարանային խորհուրդ տվեցին, եւ ասում է, որ այդ խորհուրդը մերժեց ինքը եւ ընդունեց իր ժամանակի երիտասարդների տված խորհուրդը եւ ասեց, որ եթե իմ հայրը ձեզի այսպես արե, ես պետք է ավելիով ծեծեմ, եւ ասում է, այդպես բաժանում եղավ։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, տեսեք, մարդ, որը մի խորհուրդ, որը ավետարանի համեմատ չէր, մի խորհուրդ, որը մտավ Ռոբովամի մեջը, եւ այդ խորհուրդը պատճառ եղավ Իսրայելի 12 ցեղերի բաժանման։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ 12 ցեղերը, որը հավաքվել էին, որ Ռոբովամին թագավոր դնեին, այդ խորհրդի պատճառով բաժանում եղավ Աստծո ժողովուրդ։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, Աստծո ժողովուրդ, մենք էլ պետք է նայենք ավետարանի ճշմարտությանը, այն խորհուրդը, այն միտքը, որ գալիս է, ես այդ խորհուրդը պիտի համեմատեմ ավետարանով, թե ավետարանով չի։ Ես էսի ասելով ուզում եմ, որ մեր կյանքի մեջ ավետարանի խոսքի կարդալը եւ ճշմարտությունը բարձրանա։ Գիտեք ինչ, Սատանան չի ուզում, որ մարդը ավետարանը կարդա, որպեսզի ավետարանի խորհրդին հայտնի չլինի իրան, որ ավետարանը իրան բացված չլինի, որտեվ մեր հետ Աստված խոսում է ավետարանի միջոցով, Սուրբ Գրքի միջոցով, բայց եթե ես ավետարանը չգիտեմ, ի՞նչ խորհուրդ կտա ինձ Աստված, ո՞նց խոսա իմ հետ, եթե ես իր խոսքը չեմ կարդում։ Հիմա տեսեք, մարդիկ, որոնք ընդունեցին և պահեցին Աստծո խորհուրդը իրանց կյանքի մեջ, դա Սետրակ Միսակ Աբեդնակովներ, Դանելներ, դա գրված է Դանել Մարգարեություն, առաջի գլուխ 6-8 խոսքերը, երբ որ նրանք գերության մեջ էին գնացե և իրանց տեղը շատ դժվար էր և թագավորը իրանց վերցրել էր, որպիսի այդ կերակուրներով ուտեին 3 տարի, որից հետո պիտի կանգնեին և ցույց տային իրանց պարարտ լինելը, բայց իրանք մի բան որոշեցին, որ ավետարանի խոսքը պետք է պահեն։ Նրանք հասկանում էին, որ այդ կերակուրները մաքուր կերակուրներ չեն, այդ կերակուրները մատաղ էին, զոհ էին կուրքի, և իրանք չուզեցին, որ այդ կերակուրներով պղծվեն, և իրանք ասեցին, որ լավա մեզի ընդեղեն և ջուր տաս, և այդ ամեն ինչը կտեսնես, և փորձեցին, և իրանք որոշեցին, որ ավետարանի խոսքը պահեն, և Աստված էլ իրանց ողորմություն արեց։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, նորից ուզում եմ դառնամ այս ճշմարտությանը, որ Դավիթն էր ասում, որ իմ խորհրդատունիները եղան քո վկայությունները։ Մենք էլ, Աստծո ժողովուրդ, եթե ուզում ենք, որ մեր համար լավ լինի, ես պետք է ավետարանի խոսքով շարժվեմ, ոնց որ Պողոս առաքյալն էր ասում, ես պաշտում եմ իմ հոգիով նրա որդու ավետարանի մեջ։ Այսինքն իրա համար բոլոր խորհուրդները, թե ներսից բարձրացող, թե իր գաղափարից եղած, թե ինչ-որ մարմնավոր բաներ, ինքը բոլորը բերում էր, դնում էր ավետարանի առջև, և եթե ավետարանի համեմատ չէ, այդ բոլորը մի կողմ էր դնում, և ընդունում էր ավետարանի ճշմարտության խորհուրդը և խոսքը։ Դրա համար Աստծո ժողովուրդ, տեսեք, Եսայա մարգարեության մեջ մի հրաշալի համար կա, ես ուզում եմ այդ տեղը կարդամ բոլորիս համար, ինչ օրհնյալ է, դա գրված է 9-րդ գլուխ և 6-րդ խոսքը։ «Ահա մեզի մանուկ մը ծնվավ, մեզի որդի մը տրվեցավ, և իշխանությունը անոր ուսերի վրա պիտի լինի, և անոր անունը պիտի կոչվի Սքանչելի, Խորհրդակից, Հզոր Աստված»։ Տեսեք, գրված է, որ խորհրդակից, մեր համար ամենալավ խորհուրդ տվողը,
մեզի ամենալավ խորհրդակիցը այդ է Հիսուս Քրիստոսն է։ Թող մեր խորհրդատվողը լինի Հիսուսը, իր խոսքը լինի մեզի մեր խորհրդատվողը, մեր բոլոր մտքերը, մեր բոլոր գաղափարները լինեն Աստծո խոսքի շուրջ, եւ այդ ժամանակ մեր կյանքը կլինի Աստծուն հաճելի կյանք, Աստծո ժողովուրդ, Փառք Աստծուն, թող այս ամեն ինչը, ինչ որ ուզում էի փոխանցել, որ մեր գաղափարները, մենք կարողանանք զանազանել ավետարանը մեր գաղափարից եւ ավետարանի ճշմարտությունը ամուր բռնել։ Թող Աստված օրհնի մեզի։ Հիմա ուզում եմ գանք Աստծո առջև եւ աղոթք անենք, խնդրենք, ասենք, Տեր, ինձ սովորեցրու քո ճանապարհները, ինձ տուր այդ շնորհքը, որ ես կարողանամ իմը քոնից տարբերել եւ քոնը ամուր բռնել, քո ավետանի խոսքի մեջ ապրել սովորեցրու։ Դա համար Պողոս առաքյալը ասում էր, որ առատապես բնակվի Աստծո խոսքը մեր մեջ, որպեսզի այդ խոսքը մեր մեջից խոսի, որպեսզի այդ խոսքը մեր մեջից կարողանա Աստծո խորհուրդը հայտնի մեզի։ Գիտեք, ես էլ ասեմ, նոր աղոթք անենք Աստծո ժողով։ Դավիթը, երբ որ փախել էր փղշտացիների երկիրը, եւ տեսեք ինչ հրաշալի էր ինքը խորհուրդ հարցնում Աստծուն, երբ որ իր ժողովուրդը գերի էր գնացել, եւ ժողովուրդը այսպես իր զորապետները բոլորը ասենց տագնապած, Դավիթին համարյա կարծես թե ուզում էին սպանեին, բայց Դավիթը տիրոջը հարցրեց, ասես Տեր, որ գնամ, կարամ հասնեմ, եւ Տեր ասեց, գնա, դու կարող ես հասնել, եւ ասում է, նորից հարցրեց, ասես Տեր, որ հիմա հարցակվեմ իրանց վրա, այդ ժողովրդին կարամ ազատագրեմ, եւ Տեր ասեց, հարցակվի ու դու կարող ես քո ժողովրդին հարցակել։ Եվ մենք տեսնում ենք, որ Դավիթը հարցակվեց եւ ոչ մեկին վնաս չէր եղել, եւ բոլորը մաքուր իրանց տուն վերադարձան Աստծո ժողովուրդ։ Շնորհակալ ենք Աստծուց։ Հիմա խնդրենք, ասենք, Տեր, քո խոսքը բարձրացրա մեր կյանքի մեջ, մենք քո կարիքը ունենք, որ քո խոսքը լինի մեր խորհրդատվողը, որ մեր խորհրդակիցը լինես դու, որ դու լինես մեր սրտի ամենահարազատը, որ կարողանան քեզանից խորհուրդ հարցնել, թե գործի վայրում, թե ուսանողական կյանքում, թե քայլելուց, թե շարժվելուց, թե ինչ որ գործ անելուց, ամեն ինչի մեջ հարցնեն քո կամքը, ասենք, Տեր, որն է քո կամքը, հասկանան քո կամքը եւ շարժվեն քո ավետարանի ճշմարտությունով։ Տեր օրհնի, հիմա գանք Աստծո առջև եւ աղոթք անենք։ Փառք ես, Տեր Հիսուս, շնորհակալ ենք քեզանից, Տեր, խնդրում ենք, Տեր, ինչպես Դավիթը եւ մնացած բոլոր սուրբերը, ովքեր քո խոսքի համեմատ էին ապրում, որոնց խորհրդատունիները դու ես եղել, Տեր, խորհրդատվողը դու ես եղել, Հիսուս ջան, այնպես էլ այսօր մենք էլ հարգել սովորենք քո խոսքը, Տեր, եւ կարողանանք քո խոսքի համեմատ ապրել, Հիսուս ջան, եւ շարժվել քո խոսքի խորհուրդներով, Հիսուս ջան։ Շնորհակալ ենք, խնդրում ենք, որ քո խոսքը բարձրացնես մեր կյանքի մեջ, թող քո խոսքի զորությունը գա մեր մեջ, եւ մենք կարողանանք տեսնել քո մեծությունը մեր կյանքի մեջ։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր, դու կենթանի Աստված ես, Հիսուս, դու մեր ձեռքից բռնողն ես եւ մեզի առաջնորդող ես, Հիսուս ջան, դու ես մեր կյանքի Աստվածը, Հիսուս, մենք փառավորում ենք քեզ, բարձրացնում ենք քո սուրբ անունը, Տեր, շնորհակալ ենք, որ քո նման Աստված ունենք, որ մեր ամեն հարցերի մեջ մեզի հասնողն ես, Հիսուս ջան, մենք վստահում ենք քեզ մեր կյանքը, Հիսուս, ապավինում ենք քո խոսքի զորությանը, Տեր, քո խոսքի մեջ զորություն կա ամեն մի հավատացողի համար, Տեր, քո խոսքը կյանքը մեր համար, Տեր, շնորհակալ ենք քեզանից, Տեր, օրհնվես ու դու փառավորվես, որին արժանի ես, Փառք ես, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, հալելույա, ամեն։Վստահ եմ Տեր, սպիտ պատրաստ է ճամփաս, վստահ եմ Տեր, սպիտ պատրաստ է ճամփաս, թե ապրիմ ես կյանք մսում սիրեմ ճշմարտություն, վստահ եմ Տեր, սպիտ պատրաստ է ճամփաս, թե ապրիմ ես կյանք մսում սիրեմ ճշմարտություն,
վստահ եմ դեր սպիտ պատրաստ է ճամփաս գիտեմ թե դեր ճամփա պիտ բանայի գիտեմ թե դեր ճամփա պիտ բանայի թե լա հավատարի Գիտեմ թե Տեր ճամփապիտ բանայից Թե լա հավատարի իրեն միշտ հետևի Գիտեմ թե Տեր ճամփապիտ բանայից Թողրաս երև նա փրկչին գեղեցկություն Անոր սկանչելի սերն ու մաքրություն Հոգի աստվածային զտեզիս լիովի Որ վրաս երև նա փրկչին գեղեցկություն Հոգի Աստվածային զտեզիս լիովին, որ վրաս երև նա փրկչին գեղեցկություն, որ վրաս երև նա փրկչին գեղեցկություն։ Խաղացյուն ձեզ, սիրելի Աստծո ժողովուրդ, եղբայրներ, քույրեր, փառք Տիրոջը, Տիրոջ անունը փառավորվի, շնորհակալ ենք Տիրոջից, որ կարող ենք այսօր իր անունը կանչել, կարող ենք իր առաջ կանգնել, կարող ենք իրան փառք տանք, պաշտենք ու երկրպագենք, թող Տիրոջ անունը փառավորվի սիրելիներ, եղբայրս խոսեց, հիշեցրեց Ռոմեացիների առաջի գլուխ, 9-րդ խոսքի մեջ, Եսև ասեց Պողոս առաքյալը, վկա է ինձ Աստված, որին պաշտում եմ իմ հոգով նրա որդու Հիսուս Քրիստոսի ավետարանի մեջ։ Սերներ, իսկ Մարկոսի ավետարան առաջի գլուխ, առաջի խոսքի մեջ, Եսև ագրված, որ Աստծո որդու Հիսուս Քրիստոսի ավետարանի սկիզբը։ Այսինքն ամբողջ Աստծո նպատակը սա էր, մենք գիտենք, սերներ, որ երկրի վրա ներկայացներ իր որդուն։ Ներկայացներ Տեր Հիսուսին որպես Աստծո որդու։ Եվ մենք այսօր փառք Տիրոջը պաշտում ենք Աստծուն, որը ունի որդի, որի անունը Հիսուս Քրիստոս է։ Եվ այդ պաշտամունքը իր ավետարանի մեջ է, Հիսուս Քրիստոսի ավետարանի մեջ։ Եվ եթե այդ պաշտամունքը սերներ Աստծուն հաճելի է, եթե այդ պաշտամունքը առաջնորդվում է Սուրբ Հոգով, ստեղ գրված է վկա է ինձ Աստված, Աստված վկայություն է տալիս սերներ, Աստված իրա վկայությունը տալիս է, որ այդ պաշտամունքը իրեն հաճելի է, որ իրա որդու անունով փառավորվում է ինքը, որ եւ ինչպես սերներ, այո, Աստծո նպատակը սա էր, որպիսի որդուն հայտներ աշխարհին, որպիսի որդու միջոցով հաղորդություն ունենա այն ժողովուրդ հավետարանի միջոցով նրա որդի Հիսուս Քրիստոսի հետ։ Տիրոջ անունը փառավորվի եւ երբ որ Տեր Հիսուսը ջրից դուրս եկավ սելներ, երբ որ մկրտվեց Հովանես Մկրտիչի կողմից, մենք երկնքից գրված ձայն եկավ եւ այդ ձայն այսպես էր՝ «Դա իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ»։ Իսկ Մաթեոսի 17-րդ գլխի մեջ այրակերպության լեռան վրա նորից այդ ձայնը խոսեց սիրելիներ, ոչ թե մենակ այդ պահին ներկա գտնվողների հետ, այլ այդ ձայնը խոսում այսօր ամեն հավատացողի հետ, որ դա է իմ սիրելի որդին, որին ես հավանեցի եւ դրան լսեցեք։ Այո, այսօր շատ կարեւոր է, ում եմ ես լսում, ում Աստված, ում համար Աստված վկայություն տալի եւ ում համար Աստծո կամքը, որ Աստված ցույց տա իր որդուն, որովհետեւ գրված է որդուն հավատացողը սիրելիներ, Աստված իր որդուն սիրելով ամեն բան նրա ձեռքը տվեց, եւ որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, բայց որդուն չհնազանդվողը կյանքը չի տեսնի։ Տիրոջ անունը թող փառավորվի սիրելիներ, այսօրվա մեր
կարգախոսը եղբայրները գրել են, որ թեև հայրս ու մայրս ինձ թողեն, բայց Տերը ինձ ընդունում է։ Դա գրված է ուրեմն 27-րդ Սաղմոս 10-րդ խոսքի մեջ, 27-րդ Սաղմոս 10-րդ խոսքից ձևա գրված, թեև հայրս ու մայրս թողեն ինձ, բայց Տերը ընդունում է ինձ։ Սելներ տիրոջ աննը փառրորիստեղ պարզա ոչ թե մենակ հոր մոր մասինա, այլ խոսքը նրա մասին է, թեև աշխարհն էլ ինձի թողեն, թեև ոչ մեկն էլ իմ կողքին չկանգնի իմ նեղության ժամանակ, իմ տկարության հիվանդության ժամանակ, սելներ, բայց գրված է, Տերը ընդունում է ինձ։ Կար Սուրբ գրքի մեջ բազում վկայություններ կար, մարդը բորոտ էր, սելներ, մերժված էր հասարակությունից, դուրս էր մղված բոլոր տեսակ ընկերակցությունից, բայց երբ որ Տերը կանչեց նրան, կամեցավ, որ նրան բժշկի, սելներ, Տերը ընդունեց նրան, նրա իր ձեռքը դրեց նրա վրա եւ ասեց, կամենում եմ, որ բժշկվես։ Տերը ընդունեց նրան, սելներ, տիրոջ անունը փառավորվի, թեև հայրս ու մայրս թողեն ինձ։ Այսօր մենք ապրում ենք մի օրեր, մի ժամանակաշրջան, սելներ, ցանկացած վարքյան, ցանկացած րոպե մեզանից ամեն մեկը հնարավոր է մենակ մնա։ Ոչ մեկն էլ չկանգնեն մեր կողմ, ոչ թե չուզենան կանգնել, այլ հնարավորություն չունենան կանգնելու, բայց մի բան գիտենք, սելներ, գրված է, բայց Տերը ընդունում է ինձ։ Ես ուզում եմ Սուրբ գրքից մի օրինակ բերեմ, սելներ, որը գրված է Հովանու ավետարան 9-րդ գլխի մեջ, Հովանու ավետարան 9-րդ գլուխը, ամբողջ 9-րդ գլուխը պատմում է մի կույրի, կույր երիտասարդի մասին, սելներ, երիտասարդ էր, մորից ծնված, ծնողից ծնված էս երիտասարդը կույր էր ծնվել եւ ուրեմն պատմում է Սուրբ գիրքը, ներկայացնում է, որ անցնում էր Տեր Հիսուս իր աշակերտների հետ եւ ստեղ ուրեմն աշակերտներ իրան հարցրեցին, Տեր ով է մեղանչել, որ նա ուրեմն կույր է ծնվել, հայրը թե մայրը, եւ Տերը ասեց, ոչ, սա տիրոջ փառքի համար է, եւ ընդեղ գիտենք մենք, կարդում ենք, որ Տերը բժշկեց եւ այս կույրը տեսավ եւ պատկերացրեք, սերներ, ամբողջ ուրեմն այդ տարածքը խառնվեց իրար, բոլորը շփոթվեցին, բոլորը ուրեմն ընկան կասկածանքի մեջ, թե ինչպես կարող է մարդը կույրի աչքերը բժշկի, եւ ուրեմն ինչ արեցին, խառնվել են իրար, հարցնում են սրան, ինչպես դա եղավ, ով բժշկեց քեզի, ինչ էր նրա անունը, մինչև ուրեմն խոսքը ասավ փարիսեցիներին, փարիսեցիները հիմա ուսում են այս մարդուն, համոզեն, որ այդ բժշկողը մեղավոր է, որ քեզ բժշկել է շաբաթորով, այս մարդն ասում է, թե մեղավոր է, ես չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ ես կույր էի, բայց հիմա տեսնում եմ։ Սելներ, տիրոջ անունը փառավորվի, եւ կանչեցին իրա ծնողներին, ծնողներին հարցնում են, սա ձեր որդին, ասում են, այո, մեր որդին է, բայց մա ոնց եղա, որ ինքը կույր էր եւ հիմա տեսնում է, ասում են, մենք չգիտենք, իրան հարցրեցեք, որովհետեւ ուրեմն Սուրբ գիրքն ասում է, որ այդ ժամանակ ամբողջ Երուսաղեմում ուրեմն քարոզվել էր, ով որ Քրիստոս դավանի ինքը ժողովրանից դուրս պետք է ձգվի, եւ գրված է, որ իրանք վախեցան, որ դավանեն, որ Տեր Հիսուսն է բժշկել մեր որդուն, ասեցին, մենք չգիտենք, իրեն հարցրեք, ինքը չափ ասա։ Բայց այս երիտասարդ, այս կույրը, որ բժշկվել էր, սելներ, մինչև վերջ ինքը դավանեց, որ իրեն բժշկողը իրը արդար է, ասմա, չգիտեմ, ինքը մեղավոր է, ես չգիտեմ, բայց գիտեմ, որ ես կույր էի եւ հիմա տեսնում եմ, փառք տիրոջը, սելներ, եւ գրված է, հետաքրքիրը սա է, դա Հովանու ավետարան 9-րդ գլխի մեջ է, սելներ, եւ գրված է, եւ նրան դուրս արին, դուրս արեցին, այս մարդը բժշկվել է, հիմա ասմա, փառք Աստծուն, ես գիտեմ, ասմա, որ Աստված մեղավորներին չի լսում, բայց գիտեմ, որ Աստված, եթե մեկը Աստված ավախա, Աստված նրան լսում է, այսինքն ես աղոթել եմ տիրոջ եւ Տեր իմ աղոթքը լսել է, ի՞նչ եք ուզում ինձանից, եւ այս մարդուն ասմա դուրս արեցին, եւ ստեղ ուզում եմ ամենակարևոր բանը, սելներ, որ այսօր թեկուզ դուրս կարվենք, թեկուզ մենակ կմնանք, թեկուզ կթողեն մեզի, ով էլ ուզում ա լինի, չի կարա մարդը մարդուն պահի, սելներ, հնարավոր չի դա,
Ինչքան էլ ուզում ենք մենք սիրենք մեր հարազատներին, սիրենք մեկս մեկի, որդին սիրի իր ծնողին, ծնող իր զավակներին, մի պահ կա պատասխանատու, որ այդ ժամանակ սելներ ոչ մեկը ոչ մեկի կողքը չի կարող կանգնել, բացի նրանից փառավորվի նրա անունը։ Եվ գրված է, երբ որ նրան դուրս արեցին, ուզում եմ այստեղը կարդամ սելներ Հովանու ավետարանին 3-րդ գլուխ 35-րդ խոսքից, եւ գրված է, Հիսուսը լսեց, որ նրան դուրս արին։ Սելներ, եթե այսօր Տերը փառավորվի, մեզի քեզ մենակ ես մնացել, ուրեմն դուրս ես արված ամեն տեսակ հասարակական ընկերակցությունից, շրջապատից, թեկուզ մտածում ես, այո, կարող է շատերը շրջապատել են քեզ, բայց դու ինքդ քեզի մեկուսացած մենակ ես զգում, սենց է գրված, Հիսուսը լսեց, որ նրան դուրս արին, և նրան գտավ, գտավ նրան սելներ, փառ տիրոջը, տիրոջը անունը փառավորվի սելներ, Աստու խոսքը կենթանի է և զորեղ, Աստու խոսքի մեջ կյանք կա սելներ, և այս կյանքը նրա մեջ է, նրա որդու Հիսուս Քրիստոսի մեջ է, փառավորվի նրա անունը, նա գտնում այսպես ամեն մեկին սելներ, որ ինքը դուրս արված, որ իրա հույսը կտրել ամեն ինչից, որ հույսը կտրել ասելներ, այդ ձև ուրեմն մի օրինակ էլ կար Հովանու ավետարան 5-րդ գլխի մեջ, երբ որ խոսքը ավազանի մասին է, որտեղ հրեշտակը ժամանակից ժամանակ իջնում էր, ջրերը շարժում էր, և ընդեղ մարդիկ կային հավաքված սելներ, և Աստված, ով որ իրան առաջ կսեր, այդ շարժվող ջրի մեջ բժշկվում էր, և գրված ընդեղ մի մարդ կար, որը 38 տարի պարկած էր, և Տերը տեսավ նրան, գիտեք, երբ ասեց, ինչ ես ուզում, ասեց, ուզում եմ, որ բժշկվեմ, բայց մարդ չունեմ, մարդ չունեմ, սելներ, պտի հույսներս կտրենք ամեն մարդկային մտածելակերպից, ամեն մեկից, սելներ, տեսեք ինչքան քաղցր աստեղ գրված, և գրվածա, և նրան գտավ, գտավ նրան, ծնողներն էլ էին թողել, ժողովրանից մերժվել էր, պատկերացին մեկ ինչ անշանակում հրյայի համար, երբ որ ինքը ժողովարանից մերժվի, քանապետերը մերժեն ես մարդուն, ինքը բորոտից էլ ավելի վտանգավորա, բորոտը հիվանդությունը, բայց ես մարդը հոգևոր հիվանդա իրանց մոտ ուրեմը համարվում, և ասմա, և Հիսուսը լսեց, որ նրան դուրս արին, այո այսօր փառ տիրոջը, Տեր Հիսուսն ասեց, ես ցանկացած հավատքի մարդ, երբ որ այս խոսքերը կարդում է կամ լսում է տիրոջից ելներ, որ Տերն ասեց, դուք այս աշխարհից չեք, ինչպես ես այս աշխարհից չեմ, որովհետև եթե աշխարից լինեիք, աշխարհը ձեզի կսիրեր, բայց դուք աշխարից չեք, ելներ, փառ տիրոջը, և ինչ է գրված, դուք այս աշխարից չեք, որովհետև ես ձեզ ընտրեցի աշխարից, Տերը ընտրեց այս մարդուն, կանչեց սրան սելներ, հավիտենական սիրով սիրեց և քաշեց դեպի իրա որդի Հիսուս Քրիստոսի, ուրեմը դեպի Քրիստոսի իրա որդին, հայրը քաշեց նրան սելներ, ստեղ մենք կարող ենք սենց կարդանք ու անցնենք, կարդանք որպես պատմություն անցնենք, բայց ստեղ տեղի ա ունենում մարդու հոգու փրկություն, ստեղ տեղի ա ունենում մարդու վերստին ծնուն, Տերը կանչում ա, ասում ա, գտավ նրան, մարդը կորած էր, մահվան և մեղքի մեջ կորած է սելներ, բայց գրված ա, Հիսուսը գտավ նրան, Հիսուսը գտավ նրան սելներ, փառ գրոջ, ես ուզում եմ սեղ ամեն մեկս մեր անձերի, այս խոսքի մեջ մեր անձերը դնենք, մեզի տեսնենք սրա մեջ, գտավ և ասեց նրան, դու հավատում ես Աստծո որդուն, այո սելներ, Աստծո նպատակը սա էր, որպիսի ես նորից եմ ասում, Տերը ցույց տվեց, երկինքը բացվեց և ձայն եկավ երկնքից և ասեց, դա է իմ սիրելի որդին, այո այսօր, ով որ որդուն հավատում է, ինքը վկայություն ունի իր անձում, իսկ ով որ որդուն չի ընդունում, սելներ, ինքը Սուրբ Գրքի մեջ գրված է, որ Աստուն չի ընդունում, բայց մենք պաշտում ենք կենթանի Աստծուն, որը որդի ունի սելներ, որը գրված է Հովանու ավետարան առաջի գլխի մեջ, այս բոլորը մեզի նա պատմեց սելներ, որ հորը հորцоցում էր, Հովանու ավետարան առաջի գլուխ 18-րդ խոսք, Աստծուն ոչ ոք երբեք չի տեսել, բայց միածին որդին հորцоցումը լինողը նա պատմեց,
Սելներ, ինչ որ պատմել է մեզի Աստված ճշմարիտը, եւ դրա վրա ոչ մի բան պետք չի ավելացնել կամ պակասացնել, բավական է խոսքերին հավատալ, բավական ընդունել Իսուս Քրիստոսին, սելներ, լսել նրան, ինչպես տեսեք, թե ինչա տեղի ունենում փառ Տիրոջը, եւ դու հավատում ես Աստծո որդուն, նա պատասխանեց եւ ասեց. Տեր, ով է նա, որ հավատամ նրան, Հիսուսն էլ նրան ասեց, տեսար էլ նրան, Եվ քեզ հետ խոսողն էլ նա ինքն է։ Փառ Տիրոջը սելներ, ասում է տեսար նրան, սելներ, Աստուն այսօր Տերը ասեց, ոչ մեկը չի տեսել Աստուն, այլ նրա ծոցից եղած միածին որդին պատմեց մեզի։ Եվ այսօր ինչով է պատմում Աստված մեզի, սելներ, ես նորից եմ ուզում հիշենք Մարկոս ավետարան առաջի գլուխ առաջի խոսքը գրված է Մեր Տեր Հիսուս Քրիստոս, Աստծո որդի Հիսուս Քրիստոսի ավետարանի սկիզբը, Աստծո որդի Հիսուս Քրիստոսի ավետարանի սկիզբը, իսկ ամբողջ ավետարանը սելներ, երկրորդ կորինթացիների 4-րդ գլուխ 4-րդ խոսքի մեջ գրված է, որ Աստծո պատկերն է, կենթանի Աստծո պատկերն է, որ այն ավետարանը, դրա համար Տեր Հիսուսն ասեց, ով որ ինձ տեսավ, Հորը տեսավ, սելներ, այսինքն ով որ Աստծո պատկերը ավետարանի մեջ տեսնում է, հորն է տեսնում, ինչի ու միջոցով, որդու միջոցով, սելներ, դրա համար գրված է, որդուն սիրելով ամեն բան նրա ձեռքը տվեց, եւ ստեղ գրված է, սելներ, Տերը ասեց, հավատում ես Աստծո որդուն, ասեց, ով է որ հավատամ, ասեց, նա, որ քեզ հետ խոսում է, սելներ, այսօր Աստված մեր հետ խոսում է, Տեր Հիսուս այսօր մեր հետ խոսում է իր ավետարանի միջոցով, որը կենթանի Աստծո պատկերն է, եթե հավատանք այս խոսքերին, եթե մենք այս խոսքերը ընդունենք որպես Աստծո խոսքի ճշմարտություն, Աստծո որդու, ուրեմն ավետարանը, որպես Աստծո որդու պատկեր, Աստծո պատկեր, սելներ, մենք ուրեմն կարդալով հավասարազոր է ուրեմն սրան, որ մենք տեսնում ենք Աստծուն, որ մենք լսում ենք Աստծուն, լսում ենք Աստծո խոսքը, ավետարանի խոսքը մեր Տեր Հիսուս Քրիստոսի բերանից, Տիրոջ անունը փառավորվի, եւ ստեղ ամենակարևորը սա է, այո, եթե դու ընդունում ես Աստծո որդուն Հիսուս Քրիստոսին, հաջորդ քո քայլը, հաջորդ մեր քայլը, ինչպես նորից ենք ուզում հիշենք առաջի գլուխ Ռովմեացիների 9-րդ խոսքը, վկայ է ինձի Աստված, որին պաշտում եմ իմ հոգիով նրա որդի Հիսուս Քրիստոսի ավետարանի մեջ, եւ ինչ տեղի ունեցավ ստեղ, սելներ, եւ Տերը ասեց, ինչ ասեց, Հիսուս էլ նրան ասեց, տեսար էլ նրան, եւ քեզ հետ խոսողն էլ նա ինքն է, եւ նա ասեց, հավատում եմ Տեր, եւ երկրպագեց նրան։ Այո, սելներ, եթե հավատ կա, եթե այսօր մենք ընդունում ենք, որ Աստված խոսում է մեր հետ իր որդու միջոցով, պետք է անպայման գա երկրպագությունը, պետք է անպայման գա փառաբանությունը, գողությունը եւ շնորհակալությունը, որտեղ Աստծո ներկայության մեջ Տիրոջ հոգին ինչպես գրված է Ղուկաս ավետարանի մեջ, երբ որ ուրեմն Մարիամը հղի էր, ինքը այցելեց Էլիսաբեթին, Հովանես Մկրտիչի մորը, Եվ գրված ասում է, երբ որ ես քո ողջունի ձայնը լսեցի երեխանին, որով այն իս մեջ խաղաց, քո Տիրոջ ձայնը լսելով, սելներ, այո, երբ որ Տերը խոսում է, հնարավոր չի, սելներ, երբ որ դու ընդունում ես նրան որպես Աստծո որդի, չի երկրպագես նրան, Տերը թող փառավորվի, սելներ, Մաթեոս ավետարանի 14-րդ գլխի մեջ, երբ որ Տերը ուրեմն նավի մեջ չէր, Աշակերտները նավում էին եւ փոթորիկ բարձացավ եւ Տերը ուրեմն քայլում էր ջրի վրայով եւ Պետրոսին կանչեց, սելներ, Պետրոսը քայլեց եւ ինքը մտավ ուրեմն կեսից ինքը շփոթվեց, հուսվեց, ես դրա վրա չեմ ուզում ուշադրություն դարձնենք, ես ուզում եմ սրա վրա ուշադրություն դարձնենք, երբ որ Տերը մտավ նավի մեջ, սելներ, փոթորիկը հանդարտեցրեց եւ գրված է աշակերտները տեսնելով երկրպագեցին նրան, Տիրոջ անունը փառավորվի, սելներ, Եսօր Աստծո ժողովուրդը, սելներ, գիշեր ցերեք պետքա երկրպագի նրան, անկախ մեր վիճակից, տկար ենք, թույլ ենք, ընկել ենք, ուրեմն կանգնել ենք, դա չի նշանակում, սելներ, խռված եմ, արթուն եմ, թե ուրեմն քնած եմ, դա կապ չունի Տիրոջից կողանալուց,
դա կապ չունի տիրոջը երկրպագելու սիրելներ, գրված ասմա, երբ որ ասեց, քեզ հետ խոսողն էլ նա ինքն է, գրված ասա նա երկրպագեց նրան, քեզ հետ խոսողը, այո երբ որ այսօր ես կարդում եմ ավետարանը, կամ իմ մտքի մեջ, գալիս Աստծո խոսքը, եւ ես մտածում եմ այդ խոսքի վրայով սիրելներ, ես պետքա երկրպագեմ Աստծուն, ես պետքա պաշտեմ նրա որդի Հիսուս Քրիստոսին, փառավորեմ նրա անունը սիրելներ, Տիրոջ անունը փառավորվի, այո, որովհետեւ հանեցին այս մարդուն, հանեցին ժողովարանից, ծնողները մերժեցին, բայց գրված ասում է, Տերը գտավ նրան, փառ Տիրոջը սիրելներ, Տիրոջ անունը փառավորվի, Տերը մեզ էլ գտավ. Տերը քեզ էլ ա գտել, սիրելի եղբայրս, քույրս, չթուլանաս, չշփոթվես, Տիրոջ անունը փառավորվի, այո այսօր երևույթը շատ բաներ կարող ա ցույց տա, բայց մի բան կա, Տերը ասեց, Հովանու ավետարան, 10-րդ գլուխ, ուրեմն 28-րդ խոսքից եմ կարդում սիրելիներ, 27-րդ խոսքից, Իմ ոչխարները իմ ձայնը լսում են, եւ ես ճանաչում եմ նրանց, եւ իմ ետևից գալիս են, եւ ես հավիտենական կյանք եմ տալիս նրանց, եւ նրանք հավիտյան չեն կորչի, եւ ոչ ով չի հափշտակիլ նրանց իմ ձեռքից, իմ հայրը, որ նրանց տվավ, ինձ ամենից մեծ է, եւ ոչ ով կարող չէ իմ հոր ձեռքից հափշտակել նրանց, ես եւ հայրը մի ենք. Ձերներ Տիրոջ անունը փառավոր, գիտեք թե ասում, ես եւ հայրը մի ենք, որովհետեւ մենք ինչքան էլ ուզում ալնի կասկածամիտ ենք, թերահավատ ենք, ստեղ Աստված ասում է, եթե իմ վրա էլ կասկածում եք, բայց հոր վրա մի կասկածեք, ես եւ հայրը մեկ ենք, համ ես եմ քեզի պին բռնում, հայր մայրն է քեզ պին բռնում, փարթուր Տիրոջը մենա, գողացի սրա համար, մենակ չի թողի քեզի Տերը, Իմ սիրելի եղբայրս, քույրս, նաև ես, սիրելիներ, բայց Տերը փառավորվի, ուրեմն, այո, ովքեր որ նրան ընդունեցին, երկրպագեցին նրան, արժանին մատուցեցին, որպես Աստծո որդի, բայց հետաքրքիրը, հրեաները, որ գրված է իրենները, իրեններին եկավ, ես ուզում եմ այսօր, որ մենք իրոք Աստծո խոսքին ավելի վախով, ավելի իմաստությամբ այս օրերը մենք մոտենանք սիրելիներ, օրինակ ունենալով մեզի անցյալը, որ այո հրեաները գիտեին, որ Աստծո որդին պիտի գա, իրանք գիտեին, որ Աստծո որդուն պիտի պատիվ տան, ինչպես գրված է 2-րդ Սաղմոսի 11-րդ խոսքի մեջ, գրված է որդուն համբյուրեցեք, կամ որդուն պատիվ տվեք, որպիսի չբարկանա, Սիրելիներ, երբ է գալի բարկությունը մարդու վրա, այո, երբ որ Աստված իրա միացին որդուն է ձևա գրված Հովանու ավետարան 3-րդ գլխի մեջ, միացին որդուն տվեց, որպիսի ոչ թե աշխարհը դատի, այլ աշխարհը նրանով փրկվի, որ փրկվեն մարդիկ, սիրելիներ, այո, բայց Իսրայելի մեջ եկավ Տերը, իր հրաշքները, զորությունները ցույց տվեց, Աստված վկայությունները հայտնեց իր որդու մասին, իրանք գիտեին, որ պետքա որդին գա, իրանք սպասում էին այդ որդուն, իրանց էր տրված այդ շնորք եւ իշխանությունը, ցելներ, որ նրանք դիմավոր էին որդուն, բայց գրված է իրեններին եկավ եւ իրեններն իրեն չընդունեցին։ Աստված մեզի պահի սելներ, պատմությունը կրկնվում ասելներ, Աստված մեզի ողորմություն անի, որ մենք այս օրերի մեջ իմաստուն լինենք, այո, նա այսօր աշխարի մեջ է Տեր Հիսուսը, եւ պիտի գա, այո, այսօր Տիրոջ պատկերը մեր հետ է, Աստծո խոսքը մեր հետ է, սելներ, փառ Տիրոջը, բայց գրված է, ինչպես ասում է, այն ժամանակ նրանք մերժեցին երկրի վրա խոսողին, մերժեցին, այնպես էլ չլինի, որ երկնքից խոսողին մերժեն, սելներ Տերը ողորմություն անի, եւ ուզում եմ մի երկու օրինակ բերեմ Սուրբ գրքից, որ հրեաները, սելներ, Աստված հայտնեց իրա որդուն, հրեա ազգին, բայց չընդունեցին, ինչի համար, սելներ, միթե չունեին այդ գիտությունը ունեին, միթե չունեին գրքերը ունեին, միթե Աստու առաջնորդությունը չունեին, ունեին այդ բոլորը, բայց սելներ, Իրանք պետք է ընդունեին, բայց չընդունեցին, դե ուրեմն Հովանու ավետարան 10-րդ գլխի մեջ Տերը քարեր են հավաքել եւ ուզում են Տիրոջը քարկոցել, եւ Տերն ասում է, որ բարի գործիս համար եք ուզում ինձ ուրեմն քարկոցեք կամ սպանեք, ասում է, բարի գործերի համար քեզի չեն քարկոցում, այլ որ դու ասում ես Աստծո որդի ես,
Եվ Տեր ասեց, գրված չի ձեր ավետարանի մեջ ախր, ձեր ուրեմը գրված չի ձեր օրենքումը, թե ես ասեցի Աստված ներեք։ Սելներ, Տիրոջ անունը փառավորվի, այո շատ վտանգավոր է, շատ վտանգավոր է, երբ որ այսօր որդին չարժանանա մեր կողմից, ամեն հավատացողի կողմից, ինքը արժանի պաշտամունքի եւ երկրպագության։ Քարգոցում էին, եւ եկել է դատա, ուրեմն դատում են Տիրոջը, ձերբակալել են, տարել են քահանայապետերի առաջ, իրանք պետք է ժողովրդին ներկայացնեին Աստծո որդուն, սիրելիներ, ես ուզում եմ ասեմ, այս մարդկանցից մենք ոչ մի բանով առավելը չենք, սիրելիներ, ինչ տրված էր նրանց, այն էլ այսօր տված ամեն հավատացողին, բայց գրված ասմա նրանց լսելիքները հավատքի հետ չխառնվեցավ։ Եվ ինչ արի ասեցին, ասում է քահանապետը Տիրոջ հետ խոսում է, ուրեմն կարդամ այդտեղը Մաթեոս ավետարան, հարցաքնում են Տիրոջը Մաթեոս ավետարան 26-րդ գլուխի, ուրեմն 63 խոսքից է մինչև ուրեմն 66-ը, հարցնում են Տիրոջը, երդմեցնում ենք ասում է մենք քեզ, դու ես բարձյալի որդին, սելներ, գիտեք, նախ մի բան ես համոզվել եմ իմ կյանքում, մարդը որպիսի իր տեսակետը ուզում է իր խշմտանքը լրացնի, սելներ, ինքը իրան, ուրեմն ներշնչում է, հիմա քահանապետը գիտեր, որ դա Աստծո որդին է, ինքը բայց չի ուզում, որպիսի պետքա, եթե ինքը ուրեմն ընդունի, որ Աստծո որդին է, դավանի, որ Աստծո որդին է, պետքա երկրպագի նրան որպես Աստծո որդի, բայց ինքը նայում է, ոչ ինչպես ես կարամ Հիսուսին, որը Մարիամի որդին է, Օսեփի որդին, ես Հիսուսի որդի Հիսուսին ինչպես երկրպագեմ, ինպես մարդը, սիրելիներ, այո այսօր ինպես մարդ չկա, գրված է, թող Աստված ճշմարիտ լինի եւ ամեն մարդ սուտ, եթե մենք իրոք մեզի տեսնենք որպես սուտ, որպես ոչնչություն, մենք պետք է ընգնենք ներ առաջ եւ երկրպագենք, այո քահանապետը գիտեր, որ Հիսուս Աստծո որդի է, եւ ինքը ուզում է իր խշմտանքը տաղելով հարց է տալի, ասում է, երդմեցնում եմ քեզ, որ ասես դու Աստծո որդի ես, Տերն ասեց, տեսեք, որ գիտեր ինքը, որ Հիսուս Աստծո որդի, ասես դու ասեցիր, այո նա գիտեր, բայց ինչ արեց, ասում է, հանդերձները պատրեց, ասես տեսակ հայություն արեց, էլ ինչ վկայություն է մեզի պետ, ինչ անենք սրան, ասեցին մահապարտա, Տերը պահի մեզի, սելներ, որ մենք էլ այսօր Աստծո խոսքի դեմ, Աստծո դեմ, Սուրբ Հոգու դեմ չափստանգնենք, սելներ, ինչպես նրանք, որ գիտեին, այո գիտեին, իրեններին, նրանք սպասում էին Տիրոջը, գիտեին երկրորդ Սաղմոսը, գիտեին 30 գլուխ առակած, սելներ, որ խոսում ագուրը, եթե մի մարդու մասին այդ Սաղմոսը առակած 33-րդ գլխի մեջ, որ գրված ասում է, հիրավի ես մարդկանցից ամենաթանձրամիտն եմ, բացեմ այդտեղը կարդան, սելներ, առակած 33-րդ գլխից, չորրորդ խոսքը, ով վեր ելավ երկինք և իչավ, ով ժողվեց քամին իր բուրերի մեջ, ով ծրարեց ջրերը հանդերձումը, ով հաստատեց երկրիս բոլոր ծայրերը, ինչ է նրա անունը և ինչ է նրա որդի անունը, արդյոք գիտես, սելներ, հրեաները գիտեին, որ Աստված որդի ունի, իրան գիտեին, որ Աստծո որդին պիտի հայտնվի, մենք գիտենք, սելներ, որ այսօր մենք սպասում ենք նրա հայտնության, ինչպես Պողոս առաքյալն ասեց, ինձի մնում է կյանքի պսակը, եւ ոչ թե մենակ ինձ, այլ նաեւ նրանց, ովքեր որ սիրեցին նրա հայտնությունը, այո, եթե այսօր սպասում ենք նրան, նրա հայտնվելը, Տիրոջ անունը փառավորվի, ասում է, օ, ինչ է նրա անունը, այո, Աստծո անունը գիտեին հրեաները, եւ ինչ է նրա որդու անունը, այո, այսօր նրա որդու անունը մեզ էլ է հայտնված, սելներ, մենք գիտենք, որ ուրիշ մեկով փրկություն չկա, որտեղ մարդկանց ուրիշ անուն էլ տրված չկա, որով կարող լինեն փրկվել, սելներ, եւ մենք գիտենք նաեւ այս համարը, որ գրված է Գործ կառաքելոց 3-րդ գլուխ 26-րդ խոսքի մեջ, Աստված առաջ ձեզ համար վերկացրեց
իր որդի Հիսուս Քրիստոսին, որ եւ նրան ուղարկեց, որ նա ձեզ օրհն է, ձերներ ով չի տեսե օրհնությունը, որ մի հավատացյալը չի տեսե, որ մեկը չի տեսե Տիրոջ ձեռքիս բարիքը, Տիրոջ ձեռքիս շնորհքը, քաղցրությունը, որ մեկը կամ կլինի երկրի վրա մեկը, ձերներ, որին Աստված մի քանի անգամ մահից ազատած չլինի, հնարավոր չէ ձևի մարդիկ, եւ գրված ասմա, նա ուղարկեց ձեզ օրհն է, որ ամեն մեկը ետ դառնաք ձեր չարություններից, այո, Տիրոջ անունը փառավորվի, Աստված մեր համար իրավորդու Հիսուս Քրիստոսին ուղարկեց, սերներ, եւ ասմա, ի՞նչ է նրա անունը եւ նրա որդու անունը արդյոք գիտես, այո, Տիրոջ անունը փառավորվի, հետաքրքիր է, Նաբուկոդոնոսորը գիտեր որդուն, ճանաչում էր, չգիտեմ, ես գիտեմ, չգիտեմ, բայց մի բան գիտեմ, սերներ, Ավետարանի մեջ գրված է, ով որ տեսնի նրան, ժայռերին ասելու են փլվեք մեր վրա, որ նրա երեսը չտեսնենք, բայց իր ժողովրդի համար Եսայի մարգարության 33-րդ գլխի մեջ գրված է, դու տեսնել ես տեսնել, քո աչքերը տեսնելու են թագավորին իր գեղեցկության մեջ, վայելչության մեջ փառավորվի նրա անունը, սելներ, այո, իր ժողովրդին ես խոստումն ունի, որ Հիսուսին տեսնելու ես որպես քո սիրեկանին, քո փրչին, որ դիմավորում է քեզի գեղեցիկ հանդերձներով, եւ այն պսակը ձեռքին, որ պիտի տա քեզ, հետո այդ պսակը դրնելու ես իր ոտքերի տակ, ու ասես, միայն դու ես արժանի փառքի ու պատվին, սիրելի Հիսուս ջան, փառքես, սելներ, Տիրոջ անունը փառավորվի, այո, Նաբուկոդոնոսորը, երբ որ տեսավ Աստծո որդուն իր աշակերտների հետ կրակի հնոցի մեջ, զարմացավ, ասեց, մեկին էլ եմ տեսնում, որ Աստծո որդին, որ Աստվածների որդու պես է, փառք Տիրոջը, սելներ, ով որ Հիսուսին տեսնի, ով տեսնի Հիսուսին, հնարավոր չի, որ չճանաչի նրան, որովհետև գրված է, մենք նրանով կանք ապրում ենք եւ շարժվում ենք, որովհետև նա է մեր կյանք, բոլորին կյանք տվողը, բոլորին, աշխարհի այն մի ծայրից սկսած, մինչև այն մի ծայրը, քանի միլիարդ մարդ կա, ովքեր որ կան նրանց կյանք տվողը, նրանց կյանքը պահողը, Տեր Հիսուսն է, դրա համար, երբ որ այս մարդ Հիսուսին տեսնի, ճանաչելու է, երբ որ Նաբուկոդոնոսորը տեսավ Հիսուսին, սելներ, Աստծո որդուն, ասեց, չէ որ մենք երեքի ենք ձեր, բայց տեսնում եմ մեկին, Տիրոջ անունը փառավորվի, սելներ, ասմա, թեև հայրս ու մայրս թողեն ինձի, բայց Տերը ընդունում է ինձ, գրվածա, նա գտավ նրան, գտավ եւ ընդունեց, փառք Հիսուսին, սելներ, սելներ, ոչ թե Հիսուսը մտավ այդ կրակի մեջ, Հիսուսը կրակի մեջ էր, աշակերտները դուրս եկան, էլի Հիսուսը մնաց կրակի մեջ, գիտեք ինչի համար, հաջորդ ուրեմն Սեթրակ, Միսակ, Աբեդնակովին ընդունելու համար, որ այդ կրակի մեջ նորից նրանց հետ լինի, երբեք չմտածեք, որ Աստված քեզի մենակ կթողի, նա հավատարիմ է, փառավորվի նրա անունը, սելներ, սիրենք իրար, սիրենք Հիսուսին, փառք տանք նրա սուրբ անվանը, նա խոստացել է եւ պիտի գա ու պիտի չուշանա, սելներ, ինչ ուզում է լինի այսօր մի բանի համար, մեր հավատքի կայունության զորացման, գրված է, արդարը թողել ավելի արդարանա եւ սուրբը թողել ավելի սրբվի, այո, այսօր Աստված գիտի է ճանապարհները մեր համար, եւ ուրեմն Սաղմոս 32-րդ Սաղմոս 8-րդ խոսքի մեջ գրված է, քեզ պիտի սովորեցնեմ այն ճանապարհը, որով պիտի գնաս, այո, այսօր Տերը պիտի առաջնորդի, երանի մեզի մենք հասկանանք ու ասենք, Տեր Աստված, ինչպես Երեմիան էր ասում, չսովորած զվարակի պես ինձի սովորեցրու, այո, երբ որ Աստված լուծը կա մարդու վրա եւ մարդը ցանկանում է այս լուծը կրել, սերներ, ինքը առաջնորդվում է Տիրոջ մոտ, հեշտ կառավարվում է Տիրոջից, ինչպես Մովսեսի համար գրված է, եւ Մովսեսի պես հեծ մարդ չկար, Տիրոջ անունը փառավորվի, սերներ, այո, մենք այսօր ունենք Աստծո որդի Հիսուս Քրիստոսին, գրված է, որ որդուն ունի, հորնել ունի,
իսկ որ որդուն չունի, հորնել չունի, սերներ, եւ Ռաքյալը էսև ասում, տիրոջ անունը փառավորվի Հովանու թուղթ, երկրորդ գլուխ 13-րդ խոսք, Ահովանու 4-րդ գլուխ 13-րդ խոսքից եմ կարդում, սրանով գիտենք, որ մենք նրանում ենք բնակված եւ նա մեզանում, որ իր հոգուցը տվավ մեզ, եւ մենք տեսանք եւ վկայում ենք, որ Հայրը իր որդուն ուղարկեց աշխարհի փրկիչ լինելու։ Ով որ դավանե, թե Հիսուսն է Աստծո որդին, Աստված նրանում է բնակվում եւ Աստված եւ նա Աստվածանում։ Սիրելիներ, այո, մենք այսօր դավանում ենք, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդի է։ Եվ դավանությունը, նորից եմ ասում, պետք է հետևի, գրված ասում է, այդ գույրի ծնողները լսել էին, որ եթե մեկը Քրիստոս դավանի, ինքը ժողովարանից դուրս կգցվի, դրա համար ասեցին, մենք չգիտենք, ով դրա աչքերը բացեց, հնարավոր է, որ չիմանային, հնարավոր չի, մեծ ուրախություն էր այդ ընտանիքի մեջ, բայց գրված է հրեաների վախից, ուրեմն ասեցին, նա չափահասը իրան հարցրեցեք, տիրոջ անունը, բայց երբ որ էս երիտասարդը ուչասեց իրանց պեսել, որ այո, ճիշտ եք ասում, մեղավոր է, էլի, բայց ինչ ասեց, թե մեղավոր է, ես չգիտեմ, բայց կույր է հիմա տեսնում եմ, սերներ փառ տիրոջ, այո, մենք էլ էինք կույր, եւ Տեր ընդեղ մի բան ասեց, ես ուզում եմ այդ տեղը կարդամ, ասեց, ես եկա, որպիսի ես դատաստանի համար եկա, Հովանու ավետարան 9-րդ գլուխ 39-րդ խոսք, եւ Հիսուսն ասեց, ես դատաստանի համար եկա այս աշխարհ, որ չտեսնողները տեսնեն եւ տեսնողները կուրանան։ Այո, սիրելիներ, այսօր եթե մենք մեր մեղքերը, մեր հանցանքները չենք տեսնում, սիրելիներ, ուրիշինն ենք տեսնում, մենք կուրանալու ենք, բայց եթե այսօր Աստծո որդին, ուրեմն մի տվեց Աստծո որդին, որպեսզի ճշմարտությունը ճանաչենք եւ ճշմարտությունում ենք, այսինքն նրա որդի Հիսուս Քրիստոսում, սիրելիներ, որը ճշմարիտ Աստված, սերներ, գրված է, որդուն համբյուրեցեք, որպիսի Հայրը չբարկանա, որպիսի չբարկանա, բայց ինչպես է բարկությունը գալի, ես ուզում եմ ես համարը բանավոր ասեցի, մի հատ համարը ասեմ կարդա, սերներ, Հովանու ավետարան, 3-րդ գլուխ, 34-րդ խոսք, որովհետև նա, որին Աստված ուղարկեց, Աստծո բանն է խոսում, որովհետև Աստված հոգին չափով չի տալիս, Հայրը սիրում է որդուն, եւ ամեն բան նրա ձեռն է տվել, ամեն բան որդու ձեռքն է սերներ, եւ որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, իսկ որդուն չհնազանդողը կյանքը չի տեսնի, այլ Աստծո բարկությունը մնում է նրա վրա, ինչի համար, որովհետև չհավատաց Աստծո միացի որդուն, սերներ, եւ գրված է, սարսափելի բան է կենթանի Աստծո ձեռքը ընկնել, Տերը մեզի պահի, Տերը մեզի ողորմություն անի, ես նորից եմ ասում, այն հրեաները, որոնք մերժեցին Քրիստոսին, որպես Աստծո որդի Հիսուսին, սելներ, մենք նրանցից ոչ մի բանով լավը չենք, նրանք էլ մերպես միս և արյուն ունեցող մարդիկ էին, նրանք էլ մերպես ձերպես մեր, ով որ նախանձավոր Աստծո արդարությանը և սրբությանը այդ նախանձավորություն ունեին, բայց մի բան, չհնազանդվեցին Աստծո որդու, չհնազանդվեցին, ես ուզում եմ նորից այդ տեղը հիշենք, այո, քահանապետը գիտեր, դրա համար Տերն ասեց, դու ասեցիր, նա գիտեր, որ Հիսուս Աստծո որդի է, բայց քանի որ իր առաջ կանգնած էր երևույթը, կանգնած էր մարդը, Աստծո մարդը, Հիսուս մարդը սելներ, ասեց, ինչպես ես ինձի թույլ տամ, որ նրան երկրպագեմ, եթե ասեմ, դու Աստծո որդի ես, ինչպես կույրը երկրպագեց, ինչպես իր աշակերտները երկրպագեցին, ինչպես հարուրապետը տեսավ, երբ որ Հիսուս իր հոգին ավանդեց, ասես ճշմարիտ, սա Աստծո որդի էր, սերներ, այո, գիտեր, մենք էլ այսօր գիտենք, մենակ մի բան կա, ես հոգով եւ ճշմարտությամբ երկրպագում եմ տիրոջը, ես հնազանդ եմ այսօր Աստծո որդի Հիսուս Քրիստոսին, թող Տերը օրհնի մեզի բոլորի սերներ, տիրոջ անունը փառավորվի, այո, Աստված մեզի որոշեց, եւ մի հատ համար էլ կարդամ, ու սերներ, ու մենք կաղոթենք, ոչ թե Աստված մեզի դրեց բարկության համար, սերներ, տեսեք,
Ուզում եմ կարդամ առաջի Թեսաղոնիկեցիների 5-րդ գլուխ 5-րդ խոսքը, որտեղ Աստված մեզ չդրավ բարկության համար, այլ փրկությունը ստանալու համար մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով։ Ձելներ փառ Տիրոջը, Տիրոջ անունը փառավորվի, հավատարի մա Տերը, հավատարի մա մեր Տերը, այս համարն էլ կարդամ Տեր օրհնի ձեզի, ձելներ փառ Տիրոջը, Տիրոջ անունը փառավորվի, առաջի Կորինթացիների առաջի գլուխ 9-րդ խոսք, հավատարի մե Աստված, որի ձեռով կանչվեցանք, դեպի նրա որդու մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդությունը։ Փառ Տիրոջը մենք այսօր հաղորդենք Աստծո հետ։ Ես միշտ ինձի մի բանով եմ ուզում տեսնեմ, եթե շարժում ունեմ, եթե այսօր ես կամ կենթանի եմ, ինձի կենթանություն տվողը, նա փառավորվի նրա անունը, ես ասում եմ անունդ փառավորվի Հիսուս ջան, շնորհակալ ենք Տիրոջից ելներ, եկեք հարտանք մեր Աստծուն, եկեք մենք էլ, որպես Աստծո կողմից գտնվածներ, գրված ասմանա գտավ նրան, ձերներ քեզ էլ ա գտե Տերը, փառավորվի նրա անունը, քեզ էլ ա իրա գիրկը առե, և խավարի իշխանությունը ստանել ա իր արքայության մեջ, և որդի արե, լուսո որդի արե, փառ տվեք Տիրոջը, թող Տիրոջ անունը փառավորվի, ամեն աղոթենք։ Սիրելի Հիսուս Քրիստոս, մենք երկրպագում, օրհնում ու փառավորում ենք քեզ, մենք պաշտում ու մեծարում ենք քեզ, մենք փառավորում ու երկրպագում ենք քեզ, մենք շնորհակալ ենք քեզանից, ես շնորհակալ եմ քեզանից, այո, որ դու գտար ինձ իմ Աստված, փառ քեզ Հիսուս ջան, փառ քեզի Տեր, իմ Աստված, շնորհակալ եմ քեզանից, երկրպագում եմ քո սուրբ անունդ, փառավոր Հիսուս, այո, ինչ պատահի իմ կյանքում, Տեր Աստված, դու արդար ես իմ Հիսուս սիրելիս, սա քո կամքն է, Տեր Աստված, որ քո կամքդ բարի է իմ Աստված, հաճելի և կատարյալ է, շնորհակալ եմ քեզանից, անունդ փառավորվի Հիսուս ջան, անունդ մեծարվի իմ Աստված, հիմա խնդրում ենք մեր հավատքը բժշկես, մեր ձեռքերը զորացնես, իմ Աստված եկեղեցին օրհնես, եղբայրներիս ու քույրերիս օրհնես, մենք աղաչում ենք Տեր ամեն տկարի, հետ մնացածի, հիվանդի, շփոթվածի համար, Տեր քո ձեռքդ մեկնիր, և քո անունովդ զորություններ գործիր, Տեր մեզ էլ լսել տուր այդ հրաշքները, զորությունները Տեր, որ քո անունովդ պիտի գործվի մեր մեջ, մենք էլ լսենք, ուրախանանք ու մխիթարվենք Տեր, մեր հիվանդներին բժշկվելով Տեր, մեր ընկածներին կանգնած տեսնելով Տեր Աստված, անունդ փառավորվի Հիսուս ջան, շնորհակալ ենք քեզանից, որ ներում ես մեր մեղքերը, որ բժշկում ես մեր ցավերը, շնորհակալ ենք, որ քո արյունդ մեր համար բարեխոս է, շնորհակալ ենք, որ դու մեր պես չես Տեր, որ դու մարդ չես Տեր, այլ դու Աստված ես իմ Աստված, փառք քեզի սիրելի Հիսուս, փառք ու պատիվ քեզի Աստծո գառ, Աստծո որդի Հիսուս Քրիստոս, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք Տեր Աստված, փառավոր Հիսուս, որ գտար մեզ իմ Աստված, մոլորված էինք Տեր, իմ Աստված մեր ճակատին գրված էր մահվան որդիներ, բայց դու այդ ձեռագիրը, որ մեզի հակառակ էր, ջնջեցիր, և քո անունդ մեր ճակատների վրա գրեցիր, փառք քեզ Հիսուս սիրելիս, փառք քեզ Աստծո գառ, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք քեզանից, որ դու մեզի մեր արածների պես չես անում իմ Աստված, մենք երկրպագում ենք քեզ, մենք փառավորում ենք քեզ, մենք սպասում ենք քեզ, թող գալուստդ օրհնվի իմ Աստված, անունդ փառավորվի, անունդ մեծարվի Տեր, քո զավակները, Տեր, այսօր հաստատուն հիմքի վրա են կանգնած, ապահության մեջ են Տեր Աստված, դու նրանց համար հրեղ են պարիս պես, հասկացրու ես իմեզանից ամեն մեկին, մեր հոգու աշխարհին հասցրու սա, ամեն մեկին Տեր Աստված,
փառավոր Տերս, որ քո ձեռքին է ոչ դիեզերքը Տեր Աստված, որ դու հսկում ես ամեն բանի վրա Տեր Աստված, որ ամեն ինչ որ կատարվում է քո կամքով, քո տեղեկությամբ է լինում Տեր Աստված, քո թույլտվությամբ իմ Աստված, անունը փառավոր Հիսուս ջան, խոնարհվում ենք քո առջև, երկրպագում ենք քեզ, փառավորում ենք քեզ, աղաչում ենք օրհնես բոլոր հիվաններին, բոլոր տկարներին Տեր Աստված, աղաչում ենք այս արավիրքից, այս ժանտախտից պահես, մեր ազգը հեռացնես մեր ազգից Տեր Աստված, ազգովի քեզի դառնանք Հիսուս ջան, ամեն հայ ընտանիքի, ամեն մեր ազգի մեջ, ամեն եղողի Տեր Աստված, ընտանիքների մեջ ուրախության և ցնծության աղաղակ լինի, քո անունովդ պաշտամունք լինի, Հիսուս ջան, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք քեզանից, խոնարհվում ենք քո առջև, երկրպագում ենք քո առաջ, Աստծո որդի Հիսուս Քրիստոս, մենք դավանում ենք Տեր, մենք խոստովանում ենք, որ դու ես Աստծո որդին, փառ քեզի և երկրպագում ենք քեզ, շնորհակալ ենք քեզանից, որ խոսում ես մեր հետ, որ հայտնում ես քեզ մեզ, շնորհակալ ենք քեզանից, թող փառավորվի անունդ Սուրբ, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Գոհացեք Տերից, որ բարի է, հավիտյան է ողորմությունը, գոհացեք Տերից, որ բարի է, հավիտյան է ողորմությունը, նեղությանս միջի չկանչեցի, Տերը լսեց ինձ և լայն արձակ տեղանեց, լայն արձակ տեղանեց, լայն արձակ տեղանեց, Իսրայելը թող որս է, հավիտյան է ողորմությունը, Իսրայելը թող որս է, հավիտյան է ողորմությունը, նեղությանս միջից տիրոջը կանչեցի, լայն արձակ տեղանեց, լայն արձակ տեղանեց, լայն արձակ տեղանեց, Ահարոնի տունը թողս է, հավիտյան է ողորմությունը, Ահարոնի չկանչեցի, Տերը լսեց ինձ և լայն արձակ տեղանեց, լայն արձակ տեղանեց, լայն արձակ տեղանեց, Տերից վախեցող հավիտյան է ողորմությունը, Տերից վախեցող ներս է, հավիտյան է ողորմությունը, նեղությանս միջից,
արձակ տեղանես, լայն արձակ տեղանես, լայն արձակ տեղանես, դեն ինձ հետ է, չեմ վախենա, մարդը ինձի ինչ կնե, դեն ինձ հետ է, չեմ վախենա, մարդը ինձի ինչ կնե, նեղությանս միջի, տիրոչը կանչեցի, լայն արձակ տեղանես, լայն արձակ տեղանես, լայն արձակ տեղանես, լայն արձակ տեղանես. Պարտիրոջը եղբայրներ քույրեր, քանի որ ուրբաթ, շաբաթ և կիրակի օրերը ամսի 9-ին, 10-ին, 11-ին և 12-ին ծոմապահություն պիտի լինի, Աստծուն հավատացողները, Քրիստոսի եկեղեցին, բոլորս միասին, լինելու ենք ծոմապահության մեջ, մինչև որ պիտի լինենք ծոմապահության մեջ, ես ուզում եմ, որպեսզի Սուրբ գրքից մենք տեսնենք, թե ճշմարիտ ծոմապահությունը ինչ կարող է տալ մեզի մեր կյանքում։ Ուզում եմ ուղակի հիշեցնել Հովնանի մարգարեություն առաջի գլխի մեջ այսպես էր գրված առաջի երկու համարները։ Եվ տիրոջ խոսքը եղավ ամաթի որդի Հովնանին ասելով, «Վեր կաց, գնա Նինվե մեծ քաղաքը և քարոզիր նրա դեմ, որովհետև նրանց չարությունը վեր է եկել իմ առաջին»։ Ուրեմն ինչ էր կատարվում, տիրոջ խոսքը եղավ հայտնությունով Հովնանին ասելով, «Գնա Նինվե մեծ քաղաքը և քարոզիր նրա դեմ»։ Այս ժողովրդի չարությունը բարձրացել է իմ առաջ, և Աստված ասում էր գնա և քարոզի։ Ես այսպես մտածում եմ իմ սրտիս մեջ, թե Աստված ինչ էր ուզում, որ Հովնանը գնար ու քարոզեր։ Այդ ինչպիսի քարոզ պիտի լիներ, որ կարողանար օգտակար լիներ և շինության պատճառ լիներ այս Նինվեի քաղաքի ժողովրդի համար։ Մարդիկ, որոնց չարությունը բարձրացել է տիրոջ առաջ, այդ ինչպիսի քարոզ պիտի լիներ, որ կարողանար իրավիճակը փոխել նրանց մեջ։ Ես չեմ ուզում ժամանակի առումով այդ մանրամասնությունների վրա անդրադառնալ, միայն ուզում եմ կարդալ երրորդ գլխի մեջ գրված է, որ Հովնանը մտավ այդ քաղաքը, ես այդ քարոզի պահն եմ ուզում ուղղակի կարդալ, Հովնանը 3:4-ում է գրված, սկսեց մտնել քաղաքը մեկ օրվա ճանապարհ ու քարոզում էր ու ասում, դեռ 40 օր կա ու Նինվեն պիտի կործանվի։ Սա իր ամբողջ քարոշությունը, որ Հովնանը պիտի քարոզեր, դրանից մի քանի համար վերևներում Աստված խոսում է Հովնանի հետ և ասում է, և որ դու մտնես քաղաք, ես քեզ կասեմ, դու ինչ ես քարոզելու, որն այն խոսքը, որ ես ուզում եմ, որ այդ ժողովուրդը լսի, ինչպիսի քարոզա պետք է ժողովրդին դարձի և ապաշխարության համար, դու մտիր քաղաքը, և ես քեզ կասեմ, և որ Հովնանը մտավ քաղաքը, քարոզի մասին գրված է, որ նա քարոզում էր և ասում էր, դեռ 40 օր կա և Նինվե քաղաքը պիտի կործանվի։ Ինչու համար պիտի քաղաքը կործանվեր, որովհետև գրված է նրանց անօրենությունները և չարությունները բարձրացել էր տիրոջ առջև։ Եվ Աստված 40 օր տվել էր նրանց ապաշխարության ժամանակաշրջան։ Եվ այս ժողովուրդ այդ 40 օրվա մեջ ուներ հնարավորություն դառնալու, ապաշխարելու, տիրոջ երեսը փնտրելու, իրենց չար ճանապարհներից դառնալու համար, և դրա համար Հովնանը գնաց քարոզելու, Հովնանը քարոզում էր և ասում էր, քաղաքը 40 օր հետո պիտի կործանվի։ Մի բան եմ ուզում ասեմ եղբայրներ, քույրեր, ես չեմ կարող ասել, թե մեզանից յուրաքանչյուր մեկին քանի օրվա հնարավորություն ունենք այս երկրի վրա։ Ոչ մեկս այս բանի մասին լուր չունենք և հայտնություն չունենք, քանի օր հետո մեզանից յուրաքանչյուր հետ ինչ կարող է պատահել։ Ես այսօր առավոտյան կարդում էի, որ այս վիրուսից մահացածների մեջ կան 34-37 տարեկան անձնավորություններ, որոնք դեռ շատ երիտասարդ են։ Եվ որ նայում ենք հիվանդանոցների վերակենդանացման բաժանմունքներում, հարուստներ կան և աղքատներ կան, երիտասարդներ կան և ծերեր կան։
Եվ որևէ մեկը երաշխավորված չի, թե իր համար որքան ժամանակ կատարված է աշխարհության։ Դառնալու, մեր սխալներից դառնալու կենթանի Աստծուն, ապաշխարությունով դառնալու եւ փնտրելու Տիրոջ երեսը, ծոմապահությունով ու սկալով դառնալու կենթանի Աստծուն, որ ողորմություն լինի մեր կյանքում եւ մեր երկրի վրա Տիրոջ ներկայությունը գա։ Եվ գրված է, որ ով նանը քարոզեց, այս ժողովուրդը այս քարոզը շատ լուրջ ընդունեց։ Այս ժողովուրդը ընդունեց Տիրոջից եղած պատգամը, հավատաց այս քարոշության խոսքին, որ եթե Աստված է ասել, ուրեմն պիտի կատարվի։ Եվ գիտեք ինչ է գրված. մարդիկ հավատացին Աստծուն և ծոմ հրատարակեցին քուրձերական մեծից մինչև փոքրը։ Հավատացին Աստծուն և ծոմապահության մեջ մտան, իրական և խորը ծոմապահության մեջ։ Շատերը կասկածում են ծովապահության արդյունքի վրա, թե ինչ կարող է տալ ծովապահությունը։ Տիրոջ հավատացող ժողովուրդը իրանց անցյալի մեջ տեսել են ծովապահության հրաշալի օրտնությունները, եւ որ մարդիկ հավատացյալները, Տիրոջը պաշտողները կանգնում են ծովապահության մեջ, բացվում է երկինքը, Տիրոջ օրտնություններն է գալիս, բժշկություններ են կատարվում, ազատագրություններ են լինում։ Եվ մարդիկ դառնում են սրտով Աստծուն, ճիշտ ծովապահության ժամանակներն են, այլևս մարդկային միջոցները անզոր են, մարդուն ապավինել է իր զուրը, մարդկային միջոցներին ապավինել է իր զուրը, Աստված մեզ սովորեցրել է ծովապահության փնտրել իր երեսը, և այսօր մենք հորդորում ենք յուրաքանչյուրին, մենք ընտանիքներով, մենք որպես անհատ, մենք որպես ընտանիքներ, մենք որպես եկեղեցի, մենք որպես ազգ կանգնենք ծոմապահության մեջ Տիրոջ առջև, և այդ երեքօրյա ծոմապահությունը թող բարձրանա Հայր Աստծո առջև Տեր Իսուս Քրիստոսի անունով, որտեղ այցելի մեր երկրին, որ այս խառը իրավիճակների մեջ Աստված ողորմություն անի մեզ, Աստված օրհնի մեր հորդորն ա և աղաչանքն ա, որպիսի միաբանվենք ծովապահության աղոթքներին։ Չեմ ուզում միտքը կիսաթողնել, հիմա կարող եք ասել ինչ եղավ այդ քաղաքի համար, և որ նրանք ծովապահություն վերցրեցին մեծից մինչև փոքրը, շարունակության մեջ գիտեք ինչ է գրված. Եվ Աստված տեսավ նրանց գործերը, չի գրված լսեց նրանց խոսքերը, գրված Աստված տեսավ նրանց գործերը, այսինքն ծոմապահությունով, դառնալով, զղջալով, կոտրվելով և խոստովանվելով նրանք դարձան նորից Աստծուն, և այս ամենը Տերը տեսավ, և ետ դառան իրանց չար ճանապարհից, ու Աստված զղջաց այն չարիքի մասին, որ ասել էր, թե պիտի անեն նրանց, և չարավ։ Այս ժողովուրդը ճիշտ հասկացավ Տիրոջ պատգամը, այս ժողովուրդը լուրջ վերաբերվեց Տիրոջ խոսքին, այսօր շատերը լսում են, և անգամ շատերը տեսնում և զգում են, որ ամեն բանի վախճանը մոտեցել է, բայց միտք չեն առնում ապաշխարության համար, նրանց մտքերը կուրացած և թմրած է հասկանալու ավետարանի պատգամը, որ այսօր էլ Տերը քարոշության խոսք ունի իրանց համար, որը տանելու է իրենց ապաշխարության։ Աստված օրհնի մեզ, մենք հիմա աղոթելու ենք բոլոր օքսերի համար, շատ դժվարություններ կան, որոնք բերելու ենք Տիրոջ առջև, բայց մեր աղաչանքն ա Քրիստոսի սիրով, ուրբաթ շաբաթկիրակի օրերը բոլորս լինենք ծովապահության մեջ։ Ուրեմն ապաշխարությունների համար, հոգևոր բժշկությունների համար շատ տերը կան, որ ընկել են տկարության մեջ և կարիքն ունեն տկարությունից դուրս գալու, լեցվելու Տիրոջ ներկայությամբ։ Ընտանիքներ կան, որ խաղաղություն և միաբանություն չունեն, սա լուրջ խնդիր է եղբայրներ, քույրեր, որը պետք է բերել նորից Տիրոջ առջև, ոմանք վախերից են բռնվել, տարբեր տեսակի վախերից, թող Տերը օրհնի, իրանք իրանց սրտերը բացեն Տիրոջ առաջ, անկեղծությամբ զղջան իրանց ճանապարհների համար, չար ճանապարհների համար, դառնան սրտով դեպի Տիրոջը, գրված է, ըստ որու մեր Աստվածը գթած և ողորմած Աստված է։ Ուրեմն պիտի աղոթենք նաև հիվանդությունների համար, որ շատերը այս վիրուսից վարակվել են, դժվարություններ ունեն, պիտի աղոթենք իրենց համար, քաղցկեղով հիվանդների համար են խնդրել, որպեսզի աղոթներ լինի, մարդիկ կան շատ շատերը, որոնք ջերմություն ունեն, և այդ ջերմության մեջ իրանք վախից են բռնվում, որ կարող է իրանք վարակված լինեն, թող Տերոջ ձեռք հասնի բոլորին,
մի դադարեք տիրոջ անունը կանչել։ Ուրեմն աչքերդ կապած խնդիրներ ունեցողներ կան եւ իրահատվողներ կան, բոլորը չեն կարող ասել, բայց թող Տերը օրհնի, մեր բոլորի օքսերը պիտի բերենք տիրոջ առջև, մեր երկրի համար պիտի աղոթենք, որ Տերը իր խաղաղությունը հաստատի մեր երկրի մեջ։ Գոհար Ոսկանյանը գրելա, որ ինքը շնորհակալ է տիրոջից, Տերը իր թորնիկի աչքերին բժշկություն ա տվել եւ ինքը գոհանում Աստծուց։ Մենք բոլոր օքսերը պիտի բերենք Տիրոջ առջև, աղոթելու ենք, որ Տեր այցելություն անի։ Առաջինը մեր ներքին արտնություն գա մեր կյանքում, մեր անձնական կյանքում, մեր ընտանիքների մեջ, մեր եկեղեցիների մեջ եւ մեր երկրի վրա մենք արտնության կարիք ունենք։ Թող Տիրոջ ձեռքը հասնի յուրաքանչյուրիս, եկեք աղոթենք։ Փառք ես Տեր։ Շնորհակալ եմ երկնային Հայր, բոլոր նրանք, ովքեր որ հիմա իրանց օքսերը բերել են Տեր, մեզ չեմ բերել, քո արչև եմ բերել Հայր, որտեւ իրանք մեզանից սպասելիք չունեն, իրանց սպասելիքները քեզանից ա Տեր, մենք էլ ենք խոստովանվում, որ մեր սպասելիքներն էլ քեզանից ա Տեր, խնդրում ենք քեզանից Տեր, ընդունիր քո ժողովրդի սրտի աղոթքն ու աղաղակը Տեր, դու գիտես, որ քո ժողովուրդը քո օգնության կարիք ունի Տեր, խնդրում ենք Տեր, արթնացրում ես առաջինը հոգևորապես, բժշկություն արա մեր կյանքերի մեջ, մենք ներքին խոր արթնություն ապրենք, որտեղ որ հեռացել են քեզանից դառնանք դեպի քեզ, որտեղ որ տրտմեցրել են քեզ, զղջանք ամբողջ սրտով քո առաջ, ինչպես որ Նինվեի բնակիչները հավատացին քեզ, հավատացին քո խոսքին եւ ծովապահության մեջ մտան ու դարձան ամբողջ սրտով դեպի քեզ եւ ողորմություն գտան քեզանից Հայր, այսօր ժամանակները մեր համար են, եթե Նինվեին 40 օր էր տրվել, մենք չգիտենք մեզ քանի օր կամ քանի ժամ կատարված, որպեսզի մենք էլ ամբողջ սրտով դառնանք դեպի քեզ, քո խոսքն ասում է մեզ, այսօր է ընդունելության ժամանակը եւ հիմա է փրկության օրը, աղոթում ենք, որպեսզի հիմա բոլորի սրտերի մեջ այս խոսքը հասնի Սուրբ Հոգու զորությամբ, համոզելու համար, որ դառնանք դեպի քեզ մեր բոլոր սրտով, մեր բոլոր մտքով, մեր բոլոր կարողությունով դառնանք դեպի քեզ, խնդրում ենք ես Հայր, այս ժամանակների մեջ թող մեր սիրտը չդադարի քո անունը կանչել, թող մեր ծունկերը ամեն անգամ կրկնվի քո առջևդ Աստվածի, չդադարենք ու չօգնենք ու չթուլանանք աղոթքների մեջ, թող անգամ գիշերվա ժամերի մեջ մեր ձեռքերը բարձրանա դեպի քեզ, թող մեր աղաղակը լսելի լինի քո առջևդ ով Աստված, թող տկարությունները չպաշարի քո ժողովուրդը Հայր, աղոթում ենք, որ շուտով այցելությունը տանես, տկարները քեզանից զորություն եւ օգնություն գտնեն, իվաններ իրանց կյանքում քո վերքերի բժշկությունը գտնեն, ամեն կմխիթարվեն քեզանով Հայր, շնորհակալ ենք քեզանից Աստվածի, կարդալով ես բոլոր օքսերը մենք հասկանում ենք, որ դժվարություններն ու նեղությունները շատ են երկրի վրա Տեր, շատերը շփոթվել են Տեր, շատերը իրանց անելիքները չգիտեն, բայց դու մեզ սովորացնում ես, որ մեր միակ անելիքը նա է, որ խոնարհվենք քո առջևդ Հայր, ամբողջ սրտով ցածրանան քո զոր բազուկների տակ, ու մեր սրտի աղոթն ու աղաղակը բարձրացնենք դեպի քեզ, մեր վստահությունը քո վրա է միայն Տեր, աղոթում ենք նրանց համար, ովքեր վնասվել են հոգևորապես, ընկել ու վիրավորվել են,
ովքեր բռնվել են անօգուտից եւ ծուլությունից, ովքեր բռնվել են աշխարից եւ աշխարհասիրությունից, ովքեր բռնվել են մարմնից եւ մարմնավորությունից, աղոթում ենք ողորմություն լինի քեզանից այր, ազատագրություն եւ ապաշխարություն գա նրանց կյանքերի մեջ։ Խնդրում ենք էսներ, այն ինչը որ պատահեց Նինվե քաղաքին, այն քաղաքին, որի ժողովուրդը խորը ծովապահության մեջ էր, ողորմություն եւ փրկություն եղավ քեզանից, աղոթում ենք նույնը լինի մեր երկրի վրա, Հայաստան աշխարհի մեջ, այր։ Մենք ուզում ենք աղոթների ծովապահության եւ բարեխոսության օրհնությունները գա մեր երկրի վրա, ապաշխարության դռները բացվեն, մարդկանց սրտերը փափկի քո առջև եւ խոնարհվի քո առջև, այր։ Շնորհակալ եմ Աստվածի, շնորհակալ եմ այր, մենք մի տեղ ունենք եւ դիտի քո առջև գալ նա Տեր, մի տեղ կա որտեղ մեր համար բաց է ճանապարհը, եւ այդ ճանապարհը բաց է քո արյան շնորհիվ, եւ մենք կարողանում ենք համարձակ մտնել այդ վայրը, այդ սուրբ վայրը Հիսուսի արյունով։ Բայց այսօր շատները ճանապարհի տեղը չգիտեն եւ անհուսության մեջ են, աղոթում ենք շուտով քո սերը հայտնես ու ճանաչեցնես նրանց, սովորեցնես իրանց իրանց գնալու ճանապարհները Տեր, ովքեր որ շփոթված են, քո օգնող ձեռքը թող ապվի նրանց սրտերի, թող իրանց մենակության մեջ զգան քո ներկայությունը Տեր, վայելեն քո այցելությունը Տեր, եւ քո ժողովրդի թուլացած սունկերը զորանա Հիսուսի անունով, թող ամեն մեկը կարողանա ավետարանի մխիթարությունը գտնի, ամեն մեկը կարողանա ավետարանի կյանքով լեցվի իր նեղության եւ դժվարության մեջ։ Շնորհակալ ենք Աստվածի, դու նույն ես երեկ այսօր ու հավիտյան, քո ողորմությունները չի վերջացել, քո բազուկը չի կարճացել, մեր համար բալասա եւ բժշկություն կա, եւ որ մենք ծածրանում եւ խոնարհվում ենք, քո շնորհքը լեցնում է մեզ Տեր։ Շնորհակալ ենք Աստվածի, ընդունիր մեր աղաղակներն ու աղոթքները Տեր, եւ ես բոլոր օգսերը բերում ենք քո առջևդ, ովքեր որ վարակվել են այդ վիրուսից Տեր, ովքեր որ բռնված են տարբեր հիվանդություններից ու աղտերից, քո վերքերը, քո արյունը, քո շնորհքը բավարարում է մեզ Տեր։ Մենք հիմա նայում ենք աղոթքով քո վերքերին եւ քո խոսքին, եւ քո խոսքի ու քո վերքերի մեջ ենք տեսնում ու գտնում միայն մեր բժշկությունը, թող քո ժողովրդի վրա երևա քո աստվածային հրաշքներն ու զորավոր գործերը Հիսուսի անունով, Աստվածի, մեր ձեռքը կարճ, բայց քո ձեռքը, քո զորավոր բազուկը հասնում ամեն տեղ, ամեն խեղճին, ամեն ընկածին, ամեն հիվանդության մեջ եղողներին, քո ձեռքը հասնում ամեն տեղ, օրդնյա լինի քո անունը, մենք աղոթում ենք, որ քո ձեռքը ապվի բոլոր տկարներին ու հիվանդներին, եւ լինի ազատագրություններ եւ բժշկություններ Հիսուսի անունով։ Շնորհակալ ենք Տեր բոլոր ընկայությունների համար, որ մենք լսում ենք եւ տեսնում ենք ու վայելում ենք, որ դու գործել ես, գործում ես եւ շարունակում ես գործել քո տանդ մեջ, դու չես դադարում ողորմություն անելուց, ամեն օր նորանոր են քո ողորմությունները, ամեն օր առատ է քո շնորհքը, ամեն օր կենդանի է քո սերը մեր վրա, անունդ փառավորվի Քրիստոս։ Շնորհակալ եմ Աստվածի, որ մենք երբեք մենակ չենք, դու մեր հետ ես մինչև աշխարի վերջը, փառավորվի քո անունը, թող բարձրանա քո անունը, մենք բոլոր այս օքսերը թողնում ենք մեկ կողմի վրա, եւ մենք փառավորում ենք քեզ, երկրպագում ենք քեզ, եւ ասում ենք, որ մեր Աստվածը արժանի է վերցնելու փառքը, պատիվը եւ մեծությունը, եւ այս օքսերը չեն կարող արգելել մեզ եւ խանգարել քեզ պաշտելու եւ երկրպագելու, օրդնյա լինես, թող փառավորվի Աստված մեր մեջ, թող փառավորվի Քրիստոսի անունը մեր մեջ, օրդնյա լինես Աստվածի,
Շնորհակալ ենք, աղոթում ենք նաև մեր երկրի համար, խաղաղության մեջ պայս մեր երկիրը, մեր զինվորները օրհնես, ոստիկանները, իշխանավորները, բժիշկները, բոլոր նրանք, ովքեր որ լարված աշխատում են այս ժամանակների մեջ, իրանց ուժ, իմաստություն եւ կարողություն տաս, ու դու փառավորվես ամեն բանի մեջ, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն, ով Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր մեզի տուր, ու մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք ներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը, հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված օրհնի ձեզ, մեր հաջորդ պաշտամունքը կլինի ուրբաթ օրը, ծոմապահության օրը, նույն ժամին, Տերը ձեր բոլորի հետ, ամեն։ Ժամերը հաշված քայլերը պատրաստ, վրեժտակներն են բանակներ կազմած, Հիսուսը նստած կյանքի գիրքն առած, բացում է էջերն արյունով կնքված, ալելույա, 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 Տեր Հիսուսը լույս ամպերով երկիր կգա, Alleluia, Alleluia, Alleluia. Արդարության առաջնորդը շուտով կգա. Alleluia, Alleluia, Alleluia. Տեր Հիսուսը լույս ամպերով երկիր կգա. Alleluia, Alleluia, Alleluia. Արդարության առաջնորդը շուտով կգա. Գրված է արդյոք անունը այնտեղ, գրված է արդյոք այն կենաց գրքում, մաքրիր քո անձը մեղավոր հոգի, տիրոջ վերքերը էլ մի նոր օքի, ալելույա, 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 Տեր Հիսուսը լույս ամպերով երկիր կգա, Alleluia, Alleluia, Alleluia. Արդարության առաջնորդը շուտով կգա. Alleluia, Alleluia, Alleluia. Տեր Հիսուսը լույս ամպերով երկիր կգա. Alleluia, Alleluia, Alleluia. Արդարության առաջնորդը շուտով կգա. Հակիր դու ջերմը ու գոտիտ կապիր, պեսան է գալիս ել դիմավորիր, հրավերուն ես երկինք մտնելու, Հիսուսն է գալիս հարսին տանելու, ալելույա, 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 Տեր Հիսուսը լույս ամպերով երկիր կգա, Alleluia, Alleluia, Alleluia. Արդարության առաջնորդը շուտով կգա. Alleluia, Alleluia, Alleluia. Տեր Հիսուսը լույս ամպերով երկիր կգա. Alleluia, Alleluia, Alleluia. Արդարության առաջնորդը շուտով կգա.